Գնահատը դիկո։ Արա փախավ։ Արմենը ստե չի։ Օքե։ Նամակը վերցնեմ։ Մտնում եմ բայես։ What the? Microphone activated. Այո, մա։ Կարա ապարտ լինի հա։ Forcer մոտները ոնց որ։ Արմեն էդի աշխատում ախպե։ Եթե կանեմ լավ ֆլեշտան։ Microphone muted. Microphone activated. Allo, I am back, bitches. Լոնգա։ Հենա պեք։ Լոնգա, լոնգա։ Device կա ինչ որտեղ։ Դա տա գալի։ Սայդա, ասայդ։ Բասիկ Արթուրի device-ը վեկան եմ ես։ Ուրա Արթուրի device-ը։ Չս ասում։ Իխ։ Վերց է կավապան։ Տղեք խաղի մեկի օրթը կրել ենք արդեն։ Տղեք քելեկի բան արան։ Նույն տակտիկեն արեք նույն բանը։ Պտղ, ես ինչ բան վիշի մաթեմատիկա էր, պտղ։ Աբե, ով մոլը կտան տիկո, տիկո մոլը կտան։ Խաղի մեկ երրորդը կրել ենք հիմա արել։ Պետք է ասես ես օբշուտ։ Դա մեկը բիթի կան։ Այս ահան։ Մեկը մոտիկա։ Սորը։ Շորտը լավ չի փակած, շորտը լավ չի փակած։ Պահեք նրան։ Յամա մեկը։ Զոհ մոլը կնել եմ կատել, այսի վետար, մետ կատա սմոկ պահեք։ Ա, մեկ աղբեր ֆանտանի հետևն է, բս դու պիտայթում։ Աչի ծավապը։ Արդգնա բը։ Բը կլիր։ Հույն կարալնի։ Երկա տավապը ունեն։ Հատ կտը պլեն տայթում։ Մեկը կտը։ Այ, ինչ է։ Ասենք ստյուի էլի աղբեր, չլսար մեզ դու իրան լսար։ Ես լսեցի, բայց վլեշը արդեն ձգել էի։ Արա հետ է իր տվել, դու տվել է իր էր, կարեք չվրա իր աղբեր, կեզ հետ իր սրպ չեր անելու, չերս պատատ լիտեր ընգնելու, ինքի ճաչեր գալու Հելա մի հատ don't stop me։ Մի դելը որ չեմ վեկալ ապե։ Նայս։ Չել էր եվ ընդանը։ Հս։ Չկա, սմոկ կարին։ Բասիք ես չել սվերխ է թեմանի։ Շորտ ամեկ է, շորտ ամեկ է, շորտ ամեկ է։ Մեկ աղբեր ստը բլիսկ էր ապ։ Պսում։ Ավապը չի եմ կայ, միատը ձախից կա։ Մեկ է լոնգը հա։ Իս ինչ էր ուրա։ Այ հորը սարև։ Մեկը շորտ հետ գնած պիտ, բոյլեր։ Ավը կտան։ Որ սարվես են այդ թեքվեմ հելելու աղպի։ Ում բրադարը թո չտենան։ Նայց։ Է բանան պուշ, բանան պուշա։ Ոչ չխոսա իպը տղետ վանդապից հետո ասա, ասա, միատ բացատրի ոչ չխոսամ, տիգրա միատ դրոպքից։ Ատեմ կա գրև, դուք հեծ ես կվեկլ եմ, ավպը, շատ, հարա որ մի դահունա զատա աղպեր ծզը դրելի ասենք, դու, ասենք զատա ծզը դրես իմ ակաունտը չի, լոնգ ավպը, դզով աղպեր, Հորը սարև արդ պրգիտ։
One short car. Pit, տղե կուրեք, ես անմաքրել եմ։ Լես կոմա։ Մեկը կտայա։ Տղեք, բայց իսկական ծու եք։ Մենք ամբողջ։ Սուս էլի աղբեր։ Աղբեր ինչ ուր եք։ Սուս եք ձեն հետ։ Ախ, որը սարը դզող է արա։ Կեր ինքը ինձ ատե նայում արա։ Տղեք, ասի ասեմ էդի, տես, սենց եղավ, ես ու Արտուր որ մտանք, դուք շատ հետ էիք, առակի մեջ պտի գայիք, ու մեկ մեկ չհելնեիք, թե կուզ եթե, արա, եթե ուշ եկակ դրաշը, ոչ ինչ, մեկ մեկ չհե� Գնեիք սարով, նորմալ կլներ։ Ավեց, մտեք։ Լոնգ ավոտ տանկա, ավոտը լոնգ, ոզ զիտղան լավախան։ Լոխը պլոնգ, լոխը պլոնգ։ Այս։ Եամ է։ Իթե նայեք մետ։ Վեջ զակրիտի պլենք տեմ անում ես։ Ապսնը պյահար։ Լոնկ կա։ Վայ օրը սարև, բիբլիա։ Այդ կսնը անցով էտ կոմ լոնկը։ Սանդա մեջ տեղ։ Պտղ պլենտը կոմար չի։ Արա հատ ու բարտուրին ես կալաշտու չէ խամա այմս կարա է թվրոջի Ապր ոնց որ ոտ չենի որը սարև խեղտվում եմ Հատու ամբացի Չէ արա ոնց բացատրան որ շնչմս ոնց որ չշնչ ես է Չատ լավում ասում է հազանդան ու բանակ Երկու ատ բանան Բոյլր անց է Բոյլր անց է Բոյլր անց է Չի նիքի բա Հզոր վրեշ կա Իսով շիտ Երկու ատ Երկու ատ Ակը սայտ ումա Ատ վրեշ սայտ Բոմբը տա սպաուն եք թող է բարջ Դախից վերը Կպործի ամբնս Լոնգ էր Արա այսսով արա Մոտիկա, մոտիկա արդուր Սանտեր բամբը որ չտողեք, վազ բկարա ինք էտ ենք մենք Արդ պահի Բենք լի արա հա Գնա, մեկ եմ լսել եմ ստեղ Այ առադ եմ սկրշում եմ այդ եմ Այ՞ը մեկ է սիտի էր ոնց, որ չգիտեմ ճիշտ լսել է, չէ սիտի էր էտում Այ՞ը մեկ է նոմբար սխալ ես լսել Սուսեք, սուսեք Չէ, չէ սիտի էր հաստել Ախ, պեջ սես սուսեք Ավը պ Բարալնի Արա այս ինձ որ այմս չի հիտում ոնց եմ սիրում Մինուս ու տիրեք Չէ, մինուս հից երկու, մինուս երմ եք Են առաջինին երկու հիտ եմ Հա, դզող աղբեր Նորմալ է, ոչ չէ Ասենք երկու օգուն է իզի հավքում է, էր է պրոստ առաջինի խեջշոր չէ գնաց Չի պատահում Ես ենքեմ կստացվի Նորմալ կոնվիգը սելներ աղպեր, կզսնի եթեր Չո, վսյո, պրծավ Հավ
Մի հատ ֆլեշ եմ անում, կարնաչ վերև։ Հետ են գնացել մեկ ավոպը։ Դեկին էր ռատեր ես, մի կարնաչ։ Ֆլեշ եմ, լկայնի։ Պեչի, պեչի, պեչի։ Տղեք, քելեք պատա, էլի։ Երկու օգում մցրել ենք սայտ, իրենք ռոթե չեն լինի։ Nice, bomba, bomba, bomba. Bomba, regala kelekan. Ach, bei der Kiki, der Koko, denk mal, die Mati, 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 Kani. Zeit da, Wuppe. Troika, ja. Sie ist das Kai, noch Chigne, wo uns ins Gepäck wird. Kata Karali. Ha, Kata, ach, bei den Kastat. Besser, du. Hat. Ավ քյարա երկու ժամը ինչի իր նայում վրեն հայմի վրեն պատրմյատ կալոշենի հալա տվին այում չխասր երկու մոտոս խիչի եթում բոմբը կչեն սպավ ամին է սիզգում է Շորտ կա մի հոգի Մեր սապարտ Հել մի հատ կատա սմոք հարեք Եկա մոտները, ես 15 խպեն Կտա մեկ Ախրես կը սմոք է կցել Մեկը կտա մեկը բանան Բանան Սուս Բանան ու աստը Կալոշ կարո սեյբանը Կալոշ սեյբանը Բան վաղ կարող է իշնես կաղաք Դուրը բացեց, ապարտում է Կե արա բայց Ոչ փող կա, ոչ հավես Ապսոս Մի արա, չխպես հավին Տղեք, տեսա մապի վրա Ուրդ է Ես որասի դուրը բաց եմ զամարի է Ես որ չի կպավը բեն տավի Հպի գրի դու Ապե նավելի Ապե գրխին չոտքի պրի վայար հելա անգեր Սարը ինվոն էլ եք տարի, բանի տեղ չեք դնում Մի արեք ինձ բան Մի դեմ Մենակ ես կարամ 8-4 հարշի վաղ թինգին նխամ Հատ է մեր մեկը հալվ խպը եմ մինուս իսում Հատասը գան կախմոտ է ինձ բողզի կրնանք Հետի մինուս Հալա մի հատ է ապս Հալաշովը Ադզախ Չտրավ աղպեր Հետ հետ գնեց Հետ եմ ասում հետ գնեց էլի տրավ Սղարի կենտրոն ենք վեկան ենք էլի Հասկիտքից ինչ ունես Մոլոտով երկու ֆլեշ Միաց սմոք մոլոտ Արես իշ պրիվա էրն է տալի բատ տղեն մեկը մինուս 30-ը Երիր եք Վայն բդեմք է Microphone muted. Side. Look. Ապա ես ես ձեներ եք դնում, հորոս արև լավ չեք Հորոս արև վախեց է ես մի բախ Դսեց Իս տղաց պտղի բրյատն է Ինչ էր բար Չավոց է իստերիք չէ իր լսում Հե Աշպետան սիկոմ է Ալա վահան աշկուս է մենը դու է իրա Բան կալ է լասի Աղբորպես արև Հորոս արև ես չէ
Eko. Ատ Eko արեք, ախպեր Eko անենք հաջորդին բայ։ Արա Eko for last, անգեր, արա դե։ Ախպեր բայ է, կարե բայ արիմ, սպանիք։ Ով է բայ արե։ Որտե բայ արի։ Ով։ Ով է բայ արե, ընգեր, մենակ դու։ Դու լավ ախպեր, կներես ես եմ երովել։ Smoke it large just to go. Longa make it. Make in half kill them short. Քեդե կարա գնենք ապարտի ցաղով. Ընգեք ապե ընգեք, nice, ընգեք, просто ընգեք. Plant եմ անում Zakriti. Պատ. Բայց մեկ դրիցաշ կկարալ։ Device եմ տանում. Մտի բիբլիոթեկա։ Բաց է սենց շատ։ Արկայով դուս եկած կարալն ես գուշեք։ Չկա ախպեր։ Տայմինգով էլի։ Արկան նայում եմ հիմի։ Որտե դիվայս կա։ Շորտ մի լոնգ։ Լոնգ է դիվայս կա։ Ուրդե։ Լասնա ախպեր փող ունեք, ինչ ուզում եք արեք։ Մի թողեք լասնին ալպես է իման։ Ես հետա փող չունեք, եթե առնենք կաղա չկանակ նորմալ բայանեք։ Հարոյ ապը, արկը կարալ Արկան նոր ենք խայշ կգարանաս։ Լավ սյանտա։ Հետ ու կարա մտացել։ Աստա։ Ում եմ տալի դրոպ։ Ուզեց։ Կարան կապարտը ռաշանենք։ Լավ այդ չէ։ Ուզնաք հինգոքով ապարտը գնենք ախպեր։ Հատ բացեք ակնոնեն։ Ակնոն բացեք։ Հետո սեկեք, տրայդանեք։ Աթրանսնեմ էլի արդ։ Այդ եախպել, մտեք աղացը։ Բուս թեղ է, բուս թեղ է շորդ։ Ավպը արա, տվես թուլ են։ Մի դանայում։ Հանդը պրծնի ասեք։ Բրցավար մեն ռաունդը։ Ապա քանի քանի ա։ Ախպեր 9-6 Պիզդեց որ կամ պիզպաս։ 9-6 չէ, դաշը 6-9 Այսը դոպեր եք, հելելու։ Ախպեր ինչ ես նավսում, արա։ Թոք կարենք էլի հանգիստ, արա։ 6-9 կրվում ես, այդ բլյատ լավ չէ, հելես դոպ։ 6-9 կրում ենք։ Բասա 9-6 Որտև դեմից գաշիվը իրանք է ինտերոր գրեցել վեցին։ Ես ճիշտ եմ խոսում։ Second. Second. Պտղ գնա, պտղ գնա։ Ումիդ։ Ապսեկը։ Նալնաս։ Ալմա։ Դիկ եմ անում ապսա։ Բոմբուն են։ Որսարը վիրեք հոգի վրես էր մի դում կրակում չկաց ընխպեին։ Հավանց մերար։ Եորդ էշը հազարից մեկ կպատ։ Արա որսարը բտերից էին կրակում չեմ ջոգում, մինուս 7-6 պապադանի է, մինուս 23 պապադանի է։ Գլոկ մեն։ Տիկջան գլոկով գլխին կրակում ես մինուս 90-ը անում։ Որո՞ վեր ասեմ իրաց հերցեն է բանա, ժոսքի։ Ուրեմն գլխից չեն կրակում։ Հա, չէ, ես էի ուզում ասեմ։ Ես էի ասում, օպե վարմապ գոդ էր ախպեր տղեն։ Ասենք հոր
ես ֆիլիմաոն ընդհանրի միակ խաղացողն է էլի թիմը 16 գրումա 29 12 սա դա այն ճախբեր իրանց թիմում մարդ կա էլի 5-եր 14 10 ասենք մեր թիմը 3 հոգի է խաղում մենք էլ ունենք այս ֆիլիմաո էլի հալավտի կոնեկո ֆրագերը եղավ իգլով արամածնում եմ 6 հոգու խփում եմ ասում եք ֆրագերը պլյուս էս խաղում 14 10 Ո՞տեղ welcome 8 level, հա? Բասի քաղաքական ինքնուր կասես։ Okay, բայց մի հատ sense moment կա։ Եթե կրում ենք, դու մտնում ես այս account-ը, ես մտնում եմ իմ account-ը։ Email-ի յոթը։ Ո՞ր է սելնում, չես սելնում։ Ապա չէ, մի հատիկ պիտի հետո էլի խաղա։ Այո։ Այո։ Ապսեմ։ Պտա լերվի մի հատ flash-ը, հա։ Դաս մտնում եմ ախոր մախտերս դու այդ ֆլեշը Second կա Կարաս դավել նստու Պատսվա ունեք մտնում Մտնում այս Ահա արդոր չգիտեմ ինչի չի հասարի մինչև քեզի սփանելը խփեն Մագով մտա երկու հոգու գլուխը կերը Այկո ֆրագերը Գնա, գնա, ասում գնա, գնա ասում Որս Համի այկա, չէ, հիմի ապտ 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 կանց Դավայ Վրակ չեմ տարում Իզի Ոհան, բծխիզ բխանում Հլեշ Իկե մանը Ալա իմ արոյս ինչ է լավ Ես են կանում նա Սեքին դեղ Սեքին դեղ ապար Ah, mesh. Ora sare, veso veres loche. Miokel kar metro. Urde. Mirans motats vereve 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 kan. Davay khpek. Oborigeni meke. Oborigeni meke. Kokhian ne vonso. Ah. Ah. Թողեք նոժեմ, նոժեմ Նոժեմ, նա էր Արամ, թրնելու էի Ա, նոժիր լավ Իզի եղ պելս Ալպ են վեկալում բեն պահեմ Վամոսի իշ լավ զենք, հա Ես էլի ապս եմ մտնում մագու Դավա եղ պելս Արմեն, Արմեն Ասա Ֆլեշի պահի Հա Եթե ճոգեմ ռաշն անում կգցես Չերես ես կրիշ Չերես կրիշ կգցես, որ հետ հախնեմ Լուրջ, լավ։ Ես բերեմ գալիս եմ բա։ Այո, կա, սեքենդ կա։ Նա ջան, էլի մինչ սկսել է հելնել։ Մոստի վրա։ Արի դուրս տար, էլի դերեմ։ Մեկ նկա 15 կոպը։ Նայ պատրես, ինձ էս պերֆեկտ սմոկը տենում ես այն։ Սոլո եմ, այնելու քիչս։ Գնա։ Bomb. Ana. Bombun kapı. Ne kadar lini? Skuş şek. Burada. Mitri top. Abrus. Esek imiyat ka logika, logika. Ura. Esa. Ben genere hostil, ben genere etmen bana. Kotak alıp var. User joined your channel. Karev. Լավ։ Դու չեք էտի դերը։ User joined your channel։ Այլելի։ Զավեն։ Բարո։ Դու շագից հիարա տեսար լի։ Մելի։ Սեքենդ մեն մարկ։ Քանդրում եմ, էլի մի հատ հապով նայեք, ժամանակ չկա։ Ինչա որ։ Կանկարը։ Թվանը որ ասաս, ապա կլանը ինչ է ասել։ Գլուխ Չէ, ասելու է Չի ասելու է Չի ասելու է Գնա վեկ ալբանանը պտխ Լեշել եմ արը Ապե ապսով անա այան Արի իրալ, հել ռամբուս տարա պտխ, պապսի Պասի, մեկ, երկու, իրեք Կադա Կայա Կայա
Մաս ինքնել սմոկի մեջ ելնի ուդի Ա չի արա չունի դրքի վրա ուդի ուդի սմոկի մեջ էր դա ասա ունի ուր էր դա դա ասա մետրո ասեմ ունի դես այն ինչ կներ ամ նայք ա լավ լավ նայք ինչ կներ դրոպկա տակ ջոգը դա մեն ավանգարդ ինչ այդ դրոպկա տակ Let's give it to them boys Ապա դեռ փլեշը պայ էլի։ Քտի, քտի։ Բեսսան։ Բեսսան։ Ալիկա։ Այդամ դուքս։ Այդուինը։ Թոմաս։ Այո, ռոսսը։ Մեքապս։ Տիկո։ Մեկը մինուս 32, մեկը մինուս 80 Մոտիկ, մոտիկ Այդ կատ բոտ Արա, աղպեր դես ուսեք լսեմ ուր դուց են էլի կրակում Պետ չէ դետ երկու ադ բոտ ինվոն ինձի Ֆեյզը 03 դնեմ թե նավ Ապե 03 թե 30 աղպեր իրարկ է ֆեյզը Կարող ես մի հատ պիստոլ կամ դասի բան Տվել եմ ինգերս քեզի MK Իս Բարձր MK MKC, պատաղ MK MKC քեզ Ինչ ես տվել Արտուրին ես Ապեն խամ եք հետո Արել դիա Վայ իմ արև արա ես իչ բեյթեր եք անում դուք աղբեր Դեզի կարակում են ինգես բանում Բոմբա ապարտը Մի հատ եկա բալկոնի Սուս Մի հատ եկա պետղ ռամպետ Դե մտա Չէ չէ հետ եվ Հատի բոյլը ռոհան Դե կարաշ չին եմ ես Ոհան ուր ուր մտի բոյլեր Բոյլերը բոնա Այսի այսի բոյլերը կոչ Ապս եմ ասում Նայս Չերես ինչ ես ինա խպի Ադե խպիր էլի քոմրը մեկ չի պտա Մատ ուել է կալա Դես իշտ ուչ ուստի ուղ եք հոտքի Չգիտեմ ռաունդ են կրում չէ կրվում Թող ունենք, պետ է շոլ եք է պերկոր հիսում ու ինչվում եք էիկոյ ամար Ադե ֆուլ բայ էին արե, այո, գրանատ, պերկոր հիսում արմոր ու գրանատներ էին արե Ոսկի յումբիկը չեն արե Ես ասին Մեկ նե ապս Մենք Մենոս մենք Գգա Դաստն էր ապսում Չկպա Հրի Սուս Ասի Ես եմ եղ ու ավան ուղատ կանը պենեք էլ Իզի, իզի Բացեք նայք էլ էլ է Հենեք էտ ամսնելու Սուղարկ է Մտեք APL սաղըտ 3-0 ամսնելու է Faze է Արա չէ, չէ Վերջի ուղատ Ավանգարն է 3-0 ամսնելու Բատը 0-3 կլնելու է Flash-ը 30 դոլար մետալ վահան դի ավանգարդի վրա Լասի չէ ապե, ով էր ասում արա ութը սիմպլ նանում Արտուր, Արտուր, մոտը տիշկան փող կա Ինչ է
Oğlum kayyes hangar level. Ah be, ah be. Lüsümek, lüsümes. Ինչերտը սինք է ջան, առաջ, հա. Ինչ կապում ես տարդի, որ ավանգարը ես մաժորը կրելու ան։ Վայ մարև, ահա ախ բերը սլավ։ Դավ կրդի չէ։ Նայ, լով, մեկ անցնելու ա։ Սինքը անելու ու չորդը։ Դու էր ասում։ Կինտոն էր ասում ախ բեր։ Կինտոն ասում էր գվարդյանը ինն ալնելու։ Հա, սինքը վրով ութնել ասե։ Ասելա կենի կամ սինքը ութը, ութիոտ ասելա կենի սինքը։ Ապենայի կարոչի լով, ռենեգեյտն է անցնելու։ Ես ինչ ես խրկում զավեն։ Ահա ախպեր, բայց Բարադը մի արա էլի զավեն ջան։ Ապե։ Մերը ասելով արա։ Տղեկ, պտղ մտնում ես, չէ՞ ես account։ Այս է կմտնում փաստը։ Renegade-ը մեկը ինչ։ Renegade-ը ու ապե ինձ Հա, հա, ինձ թվում է MV-ը անցնի ախպեր։ Բայց այդ 03-ը ճիշտ եմ դրել։ 03 Cubifier-ը։ Ապա flash-ի վրա դին։ Quantum ես իմ ինչ։ Հա, Quantum Valor Fire ախպեր, Cubifier։ Հսա մի հատ config-ս գտնեմ արմեն։ Գիտես 6-ից ինչքան է մնացել։ Invite արա։ 5 Invite մի սուկա։ Ապա սպասեք ես էլ էլի ա մի հատ։ Invite արեք, միչև սպասենք, որ դու միչև մի հատ։ Հա, ապա ինչ ենք անում։ Չէ, ախպեր, չէ։ Մենք մի հատ մի վլնենք վերև էլի։ Որ ամեն մեկը առաջին տեղ։ Channel switched. User was moved to your channel. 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 Բայց բոլորը ոչ չի դզում իմ օրը։ Պտղ քթար կոնֆիգետ։ User was moved to your channel. Ախպերի քեք պաստերոնի մարդ մուվան։ Հա օհն, նա։ Արես իմացա միշտ լյով զավեն բան է, որ շատ են խոսում։ Էս ինչ հարա Quantum Velator Fire։ Quantum Cubifier-ն էլի ախպեր ռուսական թիմը, այս անգամ։ Դավաց ախպեր 4 հատ կարում ենք 6-ից էլ եմ ապանում էլ 5-ը չի ազիս Չեխիա 5-ը Բաբշե Տիգրան մի հատ բան ընդունի էլի Արա չէ կատակ արեցի Տիգրան ընդունում ես Տիգրան Համբերի արա Արմեն պասի անցի չիդ կան մեկի վրա Էս սրա չէ Խորհրդակցում ենք դնում ենք երկուսով Արա ախպեր ինչ խորհրդակցել արա մտնում ես low coffee center-ի դեր ես կապում իզի 16 17 խորհրդակցում ես այսով էսի արա կամ ձեր օտոմեկ պես կանչեք լոբել։ Դե դեպի դես խես լոբ ֆունկցիան դու։ Մի հատ արմ ջան, մի հատ ուղարկի, էլի։ Մի վարկյան էլի կան։ Էսա հրգեն։ Կենզորը հելա Ուկրաինայի առաջին մալադեց։ Կենզորը քեսի ապագանը։ Լավաչասի Նոր։ Լավաչասի Նորբերտ, արա։ Ինչ Նորբերտը։ Փոլը։ Նորբերտն է մարա։ Warrior։ Վայ հորս։ Պտղ։ Պտղ, պտղ, ստրիմը կղրգեմ, ստրիմը կղրգեմ, հետո կտենաս ինչը։ 10-րդ տեղն է LOL։ Որտե՞։ Օ՜։ Իրան, thanks։ Так, ապա Եվրոպայում առաջին բանը, առաջին տեղը Պաշան, սուս խրգում եմ։ Այդ տղեն իմ դրուգներում ա ջոգում ես։ Այնչ խոս։ Այնչ։ Սիկտելի արդեն։ Որ ասենք քղճացել ա դրուգա տվել ինչ։ Խեսնու։ Ինձ օրն է անձի դրուգ տվել։ Վաղը լուզեր ա արա այս կյանքով մեկ։ Հա, այդ մի բանը համանեն։ Պտղ հրգեն եմ ասաս թիմ գորդն է ասեն։ Արա կարողա՞ն կարչեք լոբի։ Բան ջան կսպասես երկու րոպե, արա։ Լրիվ է շա արա իմ արև։ Վայ, դու չեք ար։ Օ, ապե Օհաննա հա, մե ախպեր Օհաննա մեր հետ դեբիլ էս, ֆուլ ենք։ Լավ ապե։ User disconnected from your channel։ Գալու ես ախպերս։ Արդ մի կատ կան գեր, պրոստը մի կատ կա է ինձի պետք, Արտուր։ Խի։ 8-ի մարազիս, 8-ը էլի սլիտ եմ արել։ Ապե դե 6-ն է սիկանում հելնում։ Հա։ Իվարկյան։ Ես account-ը չպետք է կանչես։ Հա։ Ես ինչ account եմ կանչել։ Ակը կանչեմ ախպեր, Տիկոնը կանչի։ Տիկոն չի ասեմ։ Ո՞վ գրել եմ էսը կասի։ Իվարկյան։ Հսա account։ Արա Տիգրան։
Սկիները չի թողում գցեն բան։ Դե հետ դուր ինչ ասեմ։ Լավ, գոնե նոժը դու խամ էլ։ Կայնեսը traitor game նոժի դիմաց։ Սկամար։ Լսեցի։ Սուտ ասաս։ Ես անկամից ինգ։ Արա լավի կայնի զանգ եմ արա սենց գրելով բան չի փոխի։ Ես ում ես ուզում զանգ։ Արա կեշտ գրեք։ Արա։ Գրելը վատն է։ Սերվին առաջին տեղն է արդեն։ Լոլ։ Պտախ։ Մի բան ասեմ, վատն ես։ Կանյազը 10-րդ լևելը ֆեյսիտ։ Անուն մեզ գուարդ գրի էլի ազիզ։ Ուզում ես։ Կանյազը արա։ Հա ազիզ ֆբեմ ես խդգի։ Նա։ Ինձ էլ նոր արա ջոգում ես հաստա խոցողները լավ ցել լավացել են։ Լավ ցել։ Այ շատը ցանջոտը։ Պտտը ես որ 7:34 էի հիմա պտտը 8:34-ը։ Ահա ես որ 9 էի խոսքի 20-ն էի 14-ն էի 15-ն էի։ Ես 24-ը եմ ունեցել։ Ինչ է գրել այն բառը։ Քի Սելտի Լևին։ Պտտը PM25J։ Ոչ թե գալ J, PM25J։ Գրիր։ Ապե կա ես կանչելի։ Հա, հաշի ծաչ լավ։ Հա։ Հաշի ծաչ։ Էդի J-ն է բաբշե ծաչ։ Չի թող արա։ Ջեն քո ասած գնա։ Պտտը ինչ ես եկի ում սովորցնում։ Լավ է ման։ Արա փուփ կա այս account-ի վրա։ Դուզում։ Այդ էս քո էդի իմ փուփ գնա, արա էդի քո համը քո launch options։ Launch options-ը լղրգույ։ Էս է parol է facity։ Auto execute կա ջան, ա։ Էս է facity-ը ախպերս։ Արա լավ էլի դու մտ։ Peter։ Նա ինչ է էլը։ Սմե դու մտնեիր։ Որ մտնեի։ Լասեի որ ցակը, բայց Լա, ես սա կմտնեմ face-ի դու։ Արա բիտի face-ի չմտնեիր քո կարծիքով։ Հա, բան, հա լավ, հասկացա։ Եյ, արա։ Բաթելի։ Վերջի վերջո ինձ ենք բուստանում, թե քեզ։ Քեզ։ Ես արդեն քեզ բուստարեմ, կագբի։ Դրա համար ինձ ենք։ Համը ես կարայի solo խաղայի ընդհանրապես։ Հա, հա, հա։ Հա, մի հատ խաղցել եմ այսօր ուրա։ Հա, որ մի հատ խաղցել ես ինձ։ Այն ախպելս 37 ֆրակ 16-ի վրա 2.31 կդ 40% ես։ Ահա, ես մեյլը լավն է գիտես։ Ես հիմա 13-րդ։ Որ մեյլը։ On.ul։ Էդի իմը չի ախպելս նորմալ է, էդի on.ul-ը։ Իմը ավելի լավն է։ Ինչա որ։ Քակս ուտես 8001։ Սիրտ մեյլերը տղի չա։ Ջոկերը ինչ էր ուզում քեզ ասեր։ 8001։ Ես մեջն եմ, հա? Բում։ Ակազվիցե ես եմ մեջ, Արմենին կանչեք։ Արմեն դու սարի լոբիից։ Ախպեր։ Հա, բարձր ձեր այդ սա կանչեք։ Տիգրան նոշը խրգի։ Ես խրգեր թրեյդ։ Ես խրգել եմ ախպեր, ասել ես։ Ես խրգեր թրեյդ։ Go MTV։ Աբրես։ Ապա կլնի մի վարկյան, ես դուս գամ, ձեզանից մեկը թողնի էլի կապիտանը։ Ես ելն եմ մի հատ գնամ գամ էլի։ Լավ էլի ախպերս։ Ցմա ես գնամ։ Ես գնամ գամ մի հատ։ Էթում էլի արա քմուր մեկ չի։ Պտտ ստրիմում բալիչան ես ուրես էթում։ Ստրիմ ես անում։ Ահա բայց սաղ օնուլիկի սաղ պարոնները բաները ախպեր բալիտ եմ արի։ Ստրիմ ես անում։ Ահա, ահա, ահա։ Չէ, ախպերս բաց ստրիմ էթում։ Դա չեմ ասի որ զուգարան ես այդում գնալ։ Են են գրա ստրիմ այդում։ Այդում այդ երը քվում եք։ Են վիտասի երկը լսել եք։ Արա պասեք, կընթունեմ նոր կգնամ։ Դե չէ գնամ, չընթունեմ, բամբի տանեք։ Դա մի լակոց։ Ասենք ապր լավ, всё։ Ապա գոտովեք, դա տովեք։ Գոտովեք։ Օ, հան դու ես, օ հան։ Ох, найти игру, а? Ах. Если что, а, следующий игру должны быть. Sound muted. Sound resumed. Он читал видео еще. Умить. Изнить. А когда ты читкаши?
Լավ, դե միջով քաշը քես այկա։ As we walk in a straight line.
Sound I'm not sure what I'm doing. I'm not sure what I'm doing. A pe si on lunchi. Už hej, klikaj ne. A pe ura ova. Streamer al Twitchovke, ne? Če, ach, pe YouTube. Je, YouTube. Streamom, ej, Twitchom kšata na angluska tali. Michara, kav, FPL krak? Nu, FPL če se vrekan. Vec spasno. Cena ne, kav určtajn, ket YouTube ime. Ale lepšil ken hrge, menk nejsi da sen chvíle. Mě nákaman ten. Gov. Je to hrge. Já jsem měl celý stream, ale bez vajtem jdu čekaj. Bez vajtem jdu čekaj, u vajtem je ten stream a Arten Gingele. Je Gingele, mára stream. Ta jíž kále mor kerdem kerd. Michalak, kov. Hrge ne mach peč. Nu, FPL čo Im streamer či Gingele. Radeli, jestli se im kaluče se vápše pochumem jes. Ինչի համար։ Էլի քեզի ուրիշ կանալ քթի արա։ Մե արա, մե արա։ Դավ արեսի։ Լրադելի։ Լավ, օհա սես։ Էկրանը ծև է։ Հա, որովհետև խաղի մեջ չեմ, խաղի մեջ չեմ։ 4 հոգի նա է մարդ գնա, լավ է ելնի մաշկից խաղը դեռ եղանք փոզ։ Պտղ, օրողով պտղ ճիշտ է դա կոնտինանտի ճիշտ է ուզում։ Շուտ ասարա։ Ինչ էլ է։ Առաջոտ գերնատ մտեք սիմպլի ինչումն է պրոբլեմը ինդիվիդուալնի ստատիստիկը նայեք հա ինչ շատ ուժը ստատիստիկա է հա հա դու 8-րդ տեղի մար ես ասում ախպեր ինքը կամանդի դաստիժանն է ես չեմ ասում պրոստ ստատիստիկան է ես հա կամանդ սաղի գիտեմ որ ստատիստիկան շատ ուժեղ է արա ախպերից թվում ասեմ ց հետը ապե հետը լու ասենց կունեմ ադոր բերողի բերան այո դա Հեսա կմյասնեմ անտիշտը, մի վարկան մտնում եմ մեջը։ Ա, Տիգրան, նոշը տվել ես։ Ա, չտայ, հետ տուր նոշ ես։ Արի, մտրադ էլ եսի մինչև իրեկոր մոտսը։ Անպայման։ Գիտեմ։ Անպաճույճ։ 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 Ոնց էր ասում տենտե, բարույժ նվիր իր ինձ մի համպույրը։ Այո, այո։ Alle love me, man. Ich hab Cashings ausen. Wir haben all in Fessing. Go. Wir haben da Kuka. Ah. So go, Benes. Nice. Och. Na Bila, dann mir. Ենթե շխացել ես են բանը, վիվա է, տոտոյում բանք է, մի հատ խաղանը չեմ իշում Չեմ Ես ինչ հետ, իսես իրեք հատ խիվ ես ասում, տոլի չորս Բարի գնձ Դե գաբարատով է Չէ, ապարատով չէ Բարի գնձ Good morning Counter Strike Good evening, գվապ շետ է դայցնել Այդով ասես Counter Strike Դա է քաղցողներին մուվ եմ անում։ User was moved out of your channel. User was moved out. Չէ, լավ, ազիս չէ, sorry. Channel switch. Էյ, user was moved to your channel. Ես չէ, լավ, դենտել մնա կդերվեն։ Արա, չէ, անգերը ասում եմ 8-րդ լեվելից խաղնա, ասում եմ դենտել։ Դենտե։ Ահա։ Լենինական։ Լենինական։ Զենիկոն, Լենինական, չէ, Լենինական, արա։ Բաշտա Լենինականա։ Լենինական։ Այո, ախպեր։ Ձեր ասում են Լենինական, ասում եմ Լենինական, արա պրոբլեմ։ Իսկական ասելու ձևը Լենինականը։ Եկե հիշեք, որ ստրիմը միացրած։ Լենինում խոսքի ու
դե հենց իրա անունը պատկա։ Դե ռիա փոխոս քես, քին դին դրո։ Ինչ ուզում, այ այ դրա համար պետք է աշտի։ Ահ, ապեն ի՞նչ սերվա կնգա Գերմանիա, հա։ Դրա համար սակ եմ ուշտել են։ Ախ բնա, հեսա հեսա պատղ պատղ հեսա իմ բախտից կրվելու եք չոտկի։ Իրաշ դզեց, ախ բե։ Իմ բախտի պատկեն իրա։ Հա։ Որ ափես, որ որ լեվել։ 6, 6։ Ապա Արմեն, Արմեն, արագ ինձ մի հատ set launch options-ը ուղարկի։ Օրը հո ճիշտ եմ ուռացա սոր։ Set launch։ Set launch option։ Ախ։ Դիմո ուղարկի էլի։ Ազիս հա էսա copy անեմ, բայց ախ բնավորի խանգա։ Ինչ է եղել։ Չի համար ազիս։ Արասին ինչ են խաղում, յանիշ կարդ են խաղում։ Ախ, Counter Strike-ին խմսի սրամիտեր, բայց դեռ ինչ։ Արա պատահ չի բացում շիվտա բս։ Բայ ախպեր, ախպերավարի խոսում եք հատոքին ճան։ Որիս ինչ որիմ, բասի, պտղին աղրգել եմ, ականք ատում եմ, ինչ էլ է, արա է, ինչ տա։ Ականքը դու ես։ Հանտոր ես ինչ սան մատը։ Արա։ Հոլովը, Team Speak-ով կինո է ուղարկի։ Կինո։ Աջելի նա ուղղակի։ Ահա, իրանց թվում SK ունեն հորը, սարը 3 հոգի SK-ի նկարով բանով, էս իրար տա։ Ուրեմն կարվան։ Իրանք։ Ախպե։ Հա։ Ապա իշի SK-ի կլան տեգով սա ժոսկի են։ Բերով։ Չի պրոստե քանի հիշի։ Իշքան ժամանակ։ Ահա ինձ նման նախ։ Ահա ժամանակ։ Պտղաս ընդան դա ժամանակ, արի 2 րոպե 48 Արեքյան։ Ոստես գայս դուպիտան։ Ավա ինչ մի սկսա դեմ պեի նման խոսալ իմ արև էի կա վարակես գնաց։ Ասմա։ Որդ բանը։ Ալա դու սատի։ Ալա չէ, սոր չոտ, չոտ կաշած չի մի տեսակ։ Ով, դեն դեն։ Հա, սոր։ Ասմ, ասմ բա, տատը թվոր մալից է։ Ապե, դու ով ունի ձեզ այս կոնեկտը։ Ինչ է, ես, աղպեր, արոհա ես, ես, ես կարըմ բանից կլ։ Ես ու եմ բանից։ Ուր ես պտղ։ Դե հեսա, արտուրին գրել եմ։ Արա, արա, գերի աղպտես, մի ռոպե եմ մնաց։ Միկրոֆոն մի՞ Դե ապը։ Դե ես ինչ արիմ, խոսի ես։ Ինչոր։ 12 օրը սարել։ Ուր 12 վարկյանը։ Հա, բրիտոմ։ Բանը, enter-ը սեղմեցի ու 12 սկսեցի։ Ախպեր, try hard կարո՞ւմ եք անեք Արտուրի API կատկենը, իմ API կատկենը, Tikon իր զենքի հստացել։ Էլո գույս։ Так, մետրո։ Բանը նոժս չկա։ Բայց Tikon-ին մինչև էս խաղալն են ճանաչում են, թե՞ չէ։ Ինչ։ Ավաշ չի ճան։ Երի խավցեմ եք, հետո որ կոմպնեցել։ Ապա ես եմ խոսում։ Ախպեր մեկը ապարտա 8-8-ը երևի արեմի։ Այս մեկը մինուս հարը։ Արտուր ԱՖԿ։ Օ՜, Արտուր։ Դա ոչ, Արտուրստ էս, Արտուր։ Արտուր։ Ա, Արտուր, Արտուր։ Տեմ։ Աբրես, չէ, չէ։ Տեմ, սորի։ Նա ախպեր, ես քեզ ֆաստա մտնենք, էլի։ Չէ, ուզում եմ ձեզնից ֆաստա մենակ։ Դա ոչ։ Ապե, լսի, լսի, լսի։ Հիմա ձգվեք map-ով, որ push չանեն, էլի։ Դա օքեյ, օքեյ, առանց առանց ֆաստի, առանց ֆաստի ախպեր, դիր առանց ֆաստի։ Բնում։ Որ կարակ տա դեպի դերը։ Մատիկա մեկը, մատիկա։ Մեկ առանց armor-ա defuse-ը, nice ana։ Ասի։ Բոմբով եկել եք, էլի, օրս դրած ախպեր, սպասեք։ Ահա, հա։ Էլանք մտանք արմատակ, եմ մտեք ա։ Դեր ոնց իր մկաց։ Հալասնովա։ Ախպեր ամը տեղով կապտը։ Հալասնովա։
Afe mega jungle. Afrika Arturo ha. Arturo Afrika. Arturo. Pas seka. Sit him like a mega jungle. Microphone muted. Microphone activated. Ortus, Ortus. Ortus, once I'm seeing this, I'm going to be a fuck you too, no? Ավելի զվիս թայ բան չէ կա Ապա վեկալը կիչը չի կա Արտուր ուր ես Արտուր Բոյ կար արա Ադ Արտուր Սկել եմ դեմքին իմ արել Նայ սաղիս ապելնելու խանա չէ Ա տիկոյի ապնա պտ իմ ապնա բան է Իմ ապը չէ ես ապելել եմ պրոստետ ես կրվել 4 Ապե քո ապնա դեպի 1200 էլո չէ Դեպի 1270 դու բար մի ար Ես բան չեմ առնում ես ավոպա եմ պահում չա տանեմ Ապը գրել եք արդենք իրթեն արխեն խերըն Արխեն Ախվեր ես չեմ ասկնում արա դե սկսանք խաղա արա դե ասը իր խոսքի արա մի սկսեք մի Երորդ մաս Հրեցի ախվեր Հաշ շենգավիտ վուտբոլ աս պարապե Հավո շի պարապե Շենգավիտ չէ իր պարապում արա միր ես Որդի բան որդի ես 2001 2000 եմ ես Հա իմ ալև արա արդուր արա Ձեր մայրիկիս մերկոր ավախտեր ունեմ ես 2000-երից սորեն չիկը չի ապեք արապետիչ Դանացում եմ սուվեն Հա? Իոնձը լախիս է Եղ պեր պոս Հարա արդուր չեն Շորդ կա մեկը Դա դրամ թե Չորդ հարդում Ուր չորս եմ հավ Հետ թերով Մեկը հալվ կպետ եմ Հավ հալվ չի լոդ եմ իչ Մեկը ջանգրը չեմ կպետ Պեսուս արդուրկի Ապես տսպան են ռաշարը Արդուր Զող անգեր Արտուր, խաղա Արտուր Արա Ենա մկնիկը շարժում է Սուս էրի Եամ են վեկալել են Չորդ կա Չորդ, մոտիկը Եստիկը Չորդը Հառատեք Հիշտեն կարեք ժամունակ ձիք եք գելու աղբեր Այկը կանուկը ժամին Կարակ ապորձեք մտնեք ես բոմբը բոմբը դնել Ես այ եմ աղբեր Մեկը շորտը Անեք տրակ խպեմ եսը Ապելխին աղբեր Մեկը ասայտ, մեկը ասայտ Բոմբը բյա Դիկո զուպ մերը էլի Հելի սատկի ռաշարա ասայտի վրա Ապիտով ռաշարա ասայտի վրա Արատես թե ամեք Սրամ եմ նուս ապտով Նայս Կոնե պախկվի մի մերի ժամանակ Ազ ենքը վեկալ մտար Հխպի Չո նայս Արտուր, արա արտուր, ախ, արա անգեր, արա խիպիտի հենց իմ ապի կատկի վաղտարա ես ամեն ինչ էլ մի Վզող անգեր Եմ սիրում արա մեր ադուշի թայվ են են որ Մենակ մեր թմում կարանք լան խաղանք ու մեկը ավկակայն է Ապա մեկը մյուսնենք չէ Ալլահա գբաչ Հավ Չորդի գյադեն իշտ այմ ինքները պրում Ապետ դիգել էթի կանաս վեկել ես իտի կցես ինձ ինձ դա բան կանաս Ապրես դու Մեկա անդր պալաս Մեկա վինդով
Mi dau de short mec, card. Mec, apă-i mă te la sandwich, sandwich-a mec. Apă-i sandwich minus i sunt direct. Arturi hamara bunu. Yes. Tu zang emeli yes. Offline. O offline? Ha. At tu eli ya o han hamara. Sen nereden tam? Bakayım tam da daha falan. Ne kadar zaman eksikiz? Bats. Bir de bir zaman akı çok mernes. Gene merri lav düşe. Bana porta. Bana porta. Gene mai kapı. Aha, sa. Gene merri bats. Zıra yok ya. Aha. Zıra otu tut zıra yok. Zıra ut ut yot zıra yok ha. Zıra yok ya, zıra ut yot zıra yok. Hayır, tamam, çıkar. Apoi mi normal ca omen, ori am trebuit sa-l picat. De zangul nu mire. Bombe sa-l picat, bombe sa-l picat. Bombe. Serin. Toată mea că... Și o șcala de o tăia. Ape Heracho se ce vei cornul de zova? Ai încă niște ce vei cornul. Nu știu slaughter. Ce așa gata, nu mai fac camera din asta. Apoi bombă vei cale, chiar e bombă vei cale, găs conectoră half-cam. Firebox. Pe să le luăm. Hai că să ne luăm. Mai că nu știu să am vețat la asta. Apoi shortcut. Bombă vei cale, gang bă! Bombă mi de câți mu... Nu se li. Մտեք ա, մտեք ա, մենակ այում Արվոքսը մեկը. Ոգնեք աղպր չէ լող եմ չեմ կարախ. Բասի, հախավ կտը. Մի ոգել ա կտը գալի. Սմոգում ես, չրչում ես. Եկ է կարակ. Ջանգլը. Ալոլա ավապեն եթե կարաս հաչէ չես աստին իրա իր աստինիս աստինիս միա դրոպքից էլի պտախ ալավ դու տիկոյին դու ես կարամ արմեն արե ես ունեմ բայ դու վեկա լեսի բոտին կարակ կետեք շիվտ արեք պատվե պատվե շիվտ արեք բասի փորձում պիկանողին խպ Հետ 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 Կանի ոք էր որ Մի հոք էր մենակ Կարա Պուշար է Հավսը կանի ես կարաշում Ուրդ է Դիկո հարց տվի պուշար է Հե ասում է Իր պլասիր չէ Ոհան միատ բուստար է նինց Սպան Բուստար է դու արի բուստար է հանք Հետի ես սրա վրա պիտի ելնես Ա երկու հոք էին ակնո Ջանգլ ջանգլ ամեկը Է ասում ջանգլ լադր Տեսիլ ես լատրը Ատա հատուրկ ես իմիչ գրեց, կոնեք դուտ 5-1-5-0-2 ես իմիչ էրեց, ինչը Կոնեք նաղր եք ես Կխի Բայց արդուրը ունլ է, այն ամտնում է Դաբելի վրեք Մարև պիտի գոնե 5-5 ռոնդ գոնե պիտի վեկան ենք թղեք Դաբլի վրա եմ ես բայ եմ արե Հավա արդուրը դեկ կարը կատեք կրենք Են արդուրը մտավ ամբլի վբլ Դեբլը պոխում եք շուտ մտնի անում է պոխում Աղպեր ես ինչ համ շանտեղ են արիստ ես Հառում սա լոշտ
Ապսա փուշան։ Ապե Արթուր գրելը չի կարա խոսը։ Արա իմ արև չգիտես ուր դես ստոպ եմ էլ իմ արև սինչա։ Մեկը մենուս ութանասում գինգ։ Մյուս քարիկ։ Հիմա չենք կարը դայմոր բրետարը։ Դե մի հատ դայմոր ուտա։ Հորձին ուտ են, չէ իզի է։ Շատ ուզում։ Չար, չար, բլիսկ է։ Ջանգը։ Ջանգը լողա, ջանգը լողա, մինուս է դանքի։ Անտղան սը։ Արդ միատ ավոպը կիտելի ինձի։ Ապրիս, իկ ավոպըն հետ կիտելի։ Ապե ավոպըն։ Սվել եմ աղպեր։ Ահը։ Մոտը չի։ Մոտը սա։ Շորտ առաջ գնում։ Connector smoke եմ արը։ Շորտ կարա սինքես։ Խփես connector-ից։ Ես գնում յամա։ Շորտո հան, շորտո հան, շորտ։ Այս։ Ահի։ Ջանգլա։ Ջանգլ։ Ապե կտա եմ մեկը։ Հալոտ է։ Մեկը պտաղ ջանգլ։ Բոմբը։ Շորտ եմ եկա։ Նայս։ Բոմբը վեկա լարի։ Ահան պլենտը կտա գինա։ Բա չորտ պլենտ արա, դա։ Բա չորտ, այդ է, այդ է արա։ Դե չի, այդ ու։ Ահան պլենտը, չա ասրի, ժամանակ։ Վայ, չէ է սարպը սորը։ Սորը Պետղ նա դիգել կտել։ Ինչ։ Դիգել։ Դիգել ինչ ասանում կալաշում ասում ասում ասում։ Նա դիգել տվեք ինձ։ Նա ստարտը սմոք եմ անում միդը վեկալ եք, աղպեր միատ նորմալ խաղում եք, արդը միդը ստարտը սմոք եմ անում միդը վեկալ։ Ջանգլ։ Ամաս։ Էրիկա ջանգլ ոնց որ։ Սթեմ պիկ անում։ Ամեն ատ պահեք էլի պլենտ եմ անում։ Սթեմ։ Ամաս։ Կատա գալի։ Ամտրաս։ Այդ վրեշ անեմ կտեմ պտեղ։ Կտա վրեշ։ Անասուն այս եղպեր։ Ասի։ Հենց կնասելի։ Ալ չէ եղպեր չունեմ է։
Biri tutmuş. Sus. Bir de think vurma da var ver. İç hafkata matav spawn kaynet. Չայ մարդ, չոքինք է շուտ նամ ստեսում։ Ախպեր կերեք սմոկա։ Ես թերսն եմ տալի, մեկը կտա տվել։ Արտունին դրոպ։ Սիկտի դրոպ եմ արել։ Սիկտի դրոպ։ Օհամբան միարա, օհամբան միարա պեջ։ Հատ կտա դրոպ սմոկ արեք։ Ջանգլ կանեկտեր կտամ, ես նայեք փուշ չանի չխփին։ Կարա, սմոկը գիտ արդեն տվել ենք։ Օհամբայց սպասիմ, սրանից հետո կսպասես ասենք նոր էլի դաս։ Նա տարակ սմոկ տվեք այս բանի մեջ։ Մոտիկա Տակը տողան է կանաչ Այս Երկու կտը Ախպել դե այդ մինչև սմոքերը պրսնում է Երկու կտը Ակիշ տվինք Հա ոհան պիտի սպասի իր մի անգամից չեն անում այդ սմոքերը Սպասում են ինչև ռասկի տան յամ են իրանց սմոքերը պրսնում Ասը Ինձ սենյակումը տարդ Ակը բանի վրա, հուդի վրա Բն պուշ արեց Ախպեր մեկ է լող խպը, կանեք տր Մեկը ջանգլ Ասայ դպեց մեկին Մեկին է կար, մեկին է կար, նայս, միատը ջանգլ Ահ, շորտ Կտը Կտը շորտ Մարդ Ախպեր չեն կարլու, մենք էտ իրեք ռաունդով է կալ են գոնե Բան մի հատ պիստոլը տկտես ինձ կամ արդոր պիստոլը Չորդամեկը Ապեջ կանեկտր Պահեք կանեկտրը կրտանուս է Ապե բոմբան մի գցեք Երկու ատային կանեկտր ուս այդ Մեկը մինուս 40 է Մինուս 63 Ջանգլ Okay, jungle. Hello, jungle. Hey, mate. Ara. Բանը լավ, ախպեր, նոր կնոպի քիրը։ Ապե, հենց լսեք, սաղաց սմոք ունեք, Լսեք երկու վալն առասկիդով մտնում ենք, դեմից երկու հատ սմոք եք տալիս, սպասում եք ինչ ունեն, չունեն տալիս են, հետո երկրորդ վարնայով երեք հատ սմոք հայտուք, մի հատ ստերս տվեք, մի հատ կտը, ստերս ու կտը սմոք արեք, դիկո դում պահի քո սմոքը մինչև ինգեք Սպասեք, ես ստերսը կտամ Կտը սմոք արեք Պտխտու Ենա ինչ ունեն տվին, սպասեք, սը երկրորդ վարնը ռասկի դով կմտնենք Սպասեք սմոքը պրծենի բանի Սի Կտան պայել ես արդ Դիկո գնա սմոքը վեկալ Դրա Կերը բամբի
Vadi ama planeta picture'da inem, picture'da inem. City flash. Ne yaptı? Direkt, ide kat flash unek. Di koyer kat flash unes, karas koynas nesinats. Aha. Erplast mi yaptı kata, mi yaptı kata. Nice job, guys. Fallen toxic, so we are unbelievable in game leader. Kede kahper, me at start a smoke hem tali yes. Make it short katak u agnon, okay? Yes, start a tali sem fast intake. Ես ապարտից կգամ, ախպեր, ես ապարտից կգամ։ Հետս մեկը տա ապարտ եկեք։ Ա, ոչինչ, սպաս։ Դեն այդ ինձ որ կուշան են, ա։ Շիվտ կանես։ Պզեց կայսս։ Ուվ դե։ Սայդ, սայդ։ Պեկ ախպեր։ Լենտը մանան պայք։ Քիչեն։ Դեսն եմ, որ forest եմ անցել։ Աղբեր քիչ են։ Ապսը մեկնեմ ոնց որ։ Ապսը չեք նայում ոչ մեկը։ Նայեք էլի մեկը։ Նայում ապսը։ Բայց low եմ։ Շատ պատավական։ Ապսը մեկը։ Արամ համ քիչ եմ նայում ապսը, որ ոնց կնես ոնց։ Մեկը low։ Հեդաշ քեզ տիկս, ոնց եմ սիրում, ես մեր արդուշի հալալություն է։ Աղբեր ինձ է ավապը մի տվեք, նա վիգ, արդուր վեք ալ ավապըն։ Կերեք, էլի էլի երկու վալնար ռասկի դա, պեկ եք երկու վալնար ռասկի դա։ Աղբեր, կաղ ասե ենք թակի ինձ։ Ես փող չունեմ դրոպի։ Հավայ ունեմ, սորի, բայց երկուս ու երկու։ Սպասեք, սպասեք, սպասեք։ Նմի երկու վալնա ձեր երկու հատիկ սմոգ տվեք։ Կերեք վեիկանենք, այթանք պատ բը։ Ես սպասեք, երկու ոգի եկեք պատա։ Սպասեք, շիվ տարեք, շիվ տարեք։ Վրում եք, սպասի պտղ, պտղ սպասի։ Սպասեք տղեք, իրեք հոգով պեջ է, եթում ենք իրեք հոգի պատ բը։ Արի օհան, օհան դու արի, օհան դու արի, շիվ տվ, արի, օհան արի։ Սպասեք դուք տղեք, ես կասեմ երբ, ես կասեմ։ Shift are, kimi shift, shift, shift are, ohan karam push aratsnem lsen. Ape erkusov duk mtnelu ek, gidek, che? Erkusov mtnelu ek a. Sha ape ktsek. Shift arek. Migin ohan pechi. Ape mtek. Gidem. Underwood. Pasi. Ekek dandagh. Ekek. Short am ek ape, hetek ek, hetek ek, sha ape hetek ek. Հոգի հաղտոքուսը է։ Սյա պլենտը պադապարտը պիկ չենք անում։ Եթվ են պազիթյա վեկալիմ ես։ Մարկետ կա արդեն։ Ապը դու ապսն է, էլի կապը։ Սրեք իրեք հոգով շորտ եք նեմ նոր։ Աբրոք։ Մրա Fallen Toxics էլի հորը սարև։ Պտղ պտղ ես էլ նեմ ինգ էիմը։ Ապե դու mid round ես լավ ասում։ Mid round? Այդ ոնց։ Չյոգ որ էտ ես։ Դում սենց էին անում։ Էր համ նիտրան էր կապիտան, համ բանը ոնց որ։ Կի այս, այս դվայնոյ վեյքը վատներ կամ բանը։ Չյոգ մես երկու։ Մեկ ասում էր ինչ պտի անեն բանեն, մյուսը ռոնդի Միտրան քոլր այսքան ջոկ մս ինչ են անում ինչ կան Ես բադեմ համ Ապե պատ բեյ աշկից վեք բեյա բեյա ախպեր բեյա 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 եկ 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 բե Հանդը կրել ու ես Չորտա պուշար է Հորս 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 Դի սայդ անցնի Հորս կրել Հայս Իմեր Հոհան, Հոհան պախկվի Հոհան Մեկը շորտա, պտղ, հետը վտ, պտղ!
بدنه تنبه آه چونک چونک جنگل انگیر کرده اونه نه Ach, bitte direkt du gewohnt wie der Cookies liegt, der Lack. Oh, und du bitte die Seite brauchst den Bach gewählt, ach, bitte. Asela, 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 Armin, Armin, Asela, Asela, Short. Oh, Hanne, der dann dicker da kommt, Short. Darf so sechs, so sechs, AP, Hanga, Start, sechs, gestern und bitte weg, Alink, gesagt. Elek, Irek, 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 Beka. Եվ անդոր, անդոր. Պիտուխով ապ է. Թեք հան դրանք. Միդը կանտրոլ ունեք չէ։ Միատ միդը։ Աղբեր մեկը պալասա մինուս 45. Ես պատբեր եմ դրը։ Հոմ տեսել եք։ Չէ, չէ։ Եամա հելելա, դեպրիս։ Հելեք գնա, եսովը կապտելա։ Հել պարեք պտղին Այս Այս Ոախա զվեց Եամա Արա սիրում եմ աղբեր դավայց է տարիք այս տեմպով այս դուխով խաղում ենք Հեկոն պսկախում անտավետ որը սարը Անձի չիտից կարալն է Անձի չիտից կարալն է Ապը չէ որ շատա միանը մնացած մանի Կրակերս մանովան սկսնով բեզտում Մեկն է կահալվը ոնց որ Հետ արի, հետ արի, հետ արի Եմ տիսել եմ Բաղկվել եմ ուտեղ Ուգլն այդ իգո Աչիսել Աչիսել հաստել Հետ են այդում տսպան բտեղ Կաղա բել մտացել են Չէ դժվար Եթե աչ ես լսը աղբեր Հալաս եմ նայք Ա, նայք Սորսիս տղեք Սորսեր? Ա, դե ինքի բանով է լիկշում Արդը, արդը եմ կայն ես Ապ էմի չոտքի խաղում ենք մեկը կանեկտր, մեկը այ իրեք հատ բե Ուզում աբայ Կանեկտր իսկ Բերինով ինս թողեք միդում Պրոստը դու ինվո հավքի Անդրը Բը Բեկը Ինչ Ինհոք է լապատ Իտ մի արա ոհան, ոհանք պաղկպի ոհան ենք անգոր Ոտաղ անդրը Միդ Ես այդում եմ ոհան, պաղկպի էին ուգլում Սարև, հաոր տեղ պտի մենակով չեք անեմ Մեկը պատ դեր, կինասա Բոմբով իչ Լադրը Մեկը լադրը Լովա կպել եմ իրան Արա Մեկը ջանգլ եկավ Գնա բա գնա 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 եթե սի բայ նայեմ ուրեմն իրան գնում են ա Բայը Նայս Ման գիտ չունես արա քաղը Չոգիր Ախպեր ես չէ ասկեցը ջանգլին ոնց ես խետ չխպիմ
Tico AWP wykal. Tylko smog. Artur smokiem tali smog mieć u rushera. Blok mi ale gili. Headpack, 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 i co? Artur. Rurek rushanum. Մատը կոնեկտորը կոնեկտոր անցավ, անցել է կոնեկտոր ուժի աղբեր մեկ աղբեր մինս 45 կոնեկտոր ապարտ Թերս Այն ուգլից կեզ անայմ դետրիսի Ոհան դու ուր հելար Որ իզոր պուշարիկը կվանը Եա մեն ոհանի իզոր կանըքտրը պուշարեց դժվարա սայտում լրվեր մի երևացեք աղպեր թո իրանք հելն են դուք հելեք դիվայրի վրա Պտի երկուսով պուշանենք, խպենք մեկ է Չոպշի պետել է լինք Արդ ես ասի կյամա կոնքրը թուշար այդ Մտար ուգլ չի թուշար է Մի դավեքը Եամա Կարս Ախպեր ես չեմ ասկնում, ինչա կատարվում վապշ է Սա, սա խամենք այդ Եթե պակ խաղակ ախպեր, դուք հելնում եք ինադու իրանց վերոնցոր ինադու անեք Ես կկայնեմ, իմ սոլոբ ենք կայնեմ ախպեր ես Ոհան ես սոլոբ եմ գնա ա Հաստակ Սա մի ամանալով իմ աս չկա իրեկ այնը Ոչ ինչ աղպել միտ ուրեմը կայնի չգիտեմ Բեն ես սոլո եմ Միտ Նրայք ինչ շորտ չանցնեն Չեմ կարա ես նա Մինուս շորտ Էդի կար Չտես է հետ գնացի Միտ Մինուս մետ Միդա լաս թավուտա Պիկ միարը պրշկը Տոպ միդա, տոպ միդա Չէ չէ հանց ոշկիք հետ ըմար Հայատի տոպ միդա գոչվում Ավը պնտարեք եթե ասսնեք Ասսերը Դու արդուրին Դու ճապոպ այս ընսվենցով Ոհան կալաշը տու էլի ես կեզ եմ կատամ Ես իմ սոլո Ապարտը մեղան, պիտը մեղան կոշում Կզեց, կզեց որա Ալա ուր ես պիկ անում բայց Շորտ տվենց նաք Տոպ միտ կա Եկան կանեք տրի դեմ ուժը Ես եմ այմ պուշարը մարդ չկա Ապարտից, ապարտից իրնայում Հատվե են գալի տղեք հապը Հասկիտ կա են է տալի մեկ ես Հայկա էլ է Այդ անդրպասը հետ էր ենք Հանասը մինս ատանասը մեկ Էր կոգի Հատ է կարով Ջանգլ կա Կտը կարա մտացել է Ոչ չխապի մինուս 26 Չորդ է մեկը Հայ
smoke. Arabamış çıkıp gözlerim. Adam et bir sarı kıza geçsin sen kentan. O geçsin. Anlam bu. Ulan. Avrupa'ya. Apartım. ԱՊԿ արակն էս փակվեք իրանք ձեզ պլենտում չտենան ընդհանրապես։ Կոնեկտոր։ Կոնեկտոր է սկոտ։ Էդի կոնեկտոր, կոնեկտոր, կոնեկտոր։ Մի հատ եկա։ 10 HP-ը։ 2 kilo ayran spot. Ne kadar mida? Connector. Zahit, zahit, connector. Hasta abi mide, çel abi pe foto. Çe, merhaba. Yama. Тропка так. А вот. Это вот так. Window 3-а ես բ։ Պատ բ։ Գալիս եմ ես։ Իսկ դեռ քեթ եմ ես։ Մինուս։ Ես մի օքին էր, ապա Էլիկա, Էլիկա։ Չեր որ։ Էս արդեն։ Իրանց մոտ ի՞նչ ես անցել։ Ախպեր force-ը, պետք է որ force-ն էր։ Հա force-ը ապե բրոնյան է։ Հա force-ը։ Էս եկո բտենի։ Դա կարանք, չէ՞ կրենք տղեկ։ Իհարկե։ They have quick։ Եկա չգամ բա։ Չէ, չէ, ես բանում եմ ախպեր։ Ես բանում եմ իմ սոլոն, ահան։ Լավ խաղա, շորտ, շորտ խաղա ուզում ես։ Եման վաստ։ Ինչ շորտ խաղաս տենցը։ Շորտ չերս բան անի։ Լադեր։ Հա, չերս լադեր բանն եմ, անդերն եմ։ Հլը սուսեք, սուսեք, Յամակը։ Յամա ֆլեշ կարա ստաս։ Հոպ, մոտս են գալիս ուս։ Հա։ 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 Արդյոս մի սկալտում հկում պս։ Հա, պիկ մի արա։ Մի արա պիկ։ Միտկա։ Հետը նետում բախ բեր ոնց որ։ Չէ, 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 այ այն։ Լասնել էր տոպ մի դերելի։ Այ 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 Ես ինդե ֆորսա տղեկ։ Ես ասում եմ փոքրներ բայան։ Եկեք բանի։ Տայք փակ, էլի էլի այդ փակը խաղցեք դուք, փակը պահեք այդ տակտիկան։ Ուդե տվի։ Առասկիտ։ Апартка, апарт из гушек. Ай, мне скота есть, спаси. Нет, кара, кара.
Edris. Eli Bayen. Klasik. Rampe Mishkin. Susek. Aha, spas Johan. Ախպեր, ես ասում եի, եթե ձեզի փակ խաղցեք, իրանց վրա պիկ մի արեք։ Անդրվում եմ խոմից, գալի պիկ են անում։ Վկտան ոնց խփին։ Ախպեր, կտան, ես մեկին խփեցի, ինձ փուշ արեցի։ Մարե, վարա, մենակ իմ ափի կատկի վաղ դեռ ասես բան էլի։ Ապա դու սկսեցի գրանդ հավը բազինգ։ 5 չէ, 7, 7-ով 1 էր հաշիվը։ Ահա, 7։ Մեր չի վատին, ախպեր, վատը վատ է։ Ես շավրի փողն է սա խաղը գնում։ Իստալետկին են որ վապշ է պտի չտայինք աղպեր առավ, մտեն են սայտ իրեք հատ վրագ եմ արետ 4-2 լրված ենք մեր կայֆին, չգիտեմ ինչ էինք անում։ Հատ հավայի ու աբիդնի ռանուզներ տվին կապ է։ Նախել է ոշմավը շիկտարիսի։ Արժի ես էվել եմ ուզում գոտը։ Հաղեր գոտ գրենք ապտրվել։ Այս սա գրենք ես են սխաղով։ Հարիք չեր։ Հարը ես է չկարիք Ստեն եմ միվոշ կարդ Ապը հազգիսով մարդկացիցով կարա մի բան ասի անան։ Ինչ։ Ապը շատ է միացեց նա։ Այդը պիտի ստերմը պաստեն փոխես պրացեսրիտ։ Հան տակիս պիտակ բանը նա։ Նյութ ենք սում գրում։ Տարբերությունը որնա։ Տարբերությունը որնա։ Այդ վրոցի մի քիչ երկար էր պահում, տոլի կարճ դրան նաև։ Խոսքի հիմքը մի հատ մի անգամ կազգ։ Մի հատը կսում ես ախպեր էտի եկա պահում ասեն։ Բան ասեմ քեզ։ Չէ, համե կարաս ընդ միլիլիտրով չի պտղ էտի։ Առաջը պուծուրիկ ծյուբիկների մեջ առնում։ Ինչ օգնում դրանից ապեր, որտեղ ինքը հաուրը պես տարիս է խոսքի։ Էդի բան կարա խոսքի ճոգում ես, բանը որ երկար է մնում, մի քիչ պրացեսրի վրա ակրուսկ են շատ առնում։ Հա, ու սկսում ենք ախը։ Ոչ թե կախում, այլ ջերմաստիճանն է հերցերն է քշում, ջերմաստիճանը շատ անում է դրանից է։ Խոսքի վինտիլատորները մեջ հարագան են աշխտում։ Նորմալ։ Տես բան ասեմ, կոմպի են կողի երկաթ մի հանած է մոտոտ։ Ջոգի։ Դե կոմբը բլոկին։ Ժեշտ է, էլի կողին։ Միատիկը հանի ռադար է, այն մասից որտեղ որ պրոցեսորի կոմբը։ Ինքը արա։ Հայտի կարա խոսքի շապատը մեկ մի հատ ֆենով պահի վրան փչի եթե։ Ոպե ֆենով մի արեք։ Է՞։ Ոչ ֆեն, ոչ բիլիսոս։ Բա ինչ։ Զերովը։ Ոպե։ Ես եմ զերովանում։ Բանը, ստատիկ էլեկտրիսիտվը ու տենց բաները առաջում որ կոմբի բերում քունում ավարձվում ըստ։ Բանը։ Ապա եթե շինարարական խանութ մտնեք, ասես ո՞նց է խոսքի բանը, դեզադուրը։ Այդ ձևի բանը, ասես սեղմված թթվածին։ Տոլի ո՞նց է դրա անունը, չգիտեմ։ Շատի ոզդուխ ռուսեն, բանը։ Ինքը ասես փչում ես կոնկրետ բանի տեղը գնում։ Խոսքի նասոսի տեղը։ Փչում ասես մաքուրոթ էլի էդի դե էլեկտրականության հետ կապ չունի ու չի վնասում կոմպը։ Հա բոլորը դե առնեմ խոսքի դրանից չլինի։ Կոմպը քանի տարի առել ես։ Ապա մի տարի չկա։ Տարի չկա։
Դերմապաստան շուտա։ Հա, դա շուտա, բերդ։ Էդի դրանից չի ես գիտեմ խսքի մի ինվեստարիկ։ Դիկո սխալը ձևը, որը կոմպը երբ է հավաքվե։ Ահա, ահա։ Համեն sense բանկա, ստերմապաստեն քսում են խոսքի փաթեթոն խոսքի ուպակովկա։ Ուպակովկա արած արում է ուպակովկեն իշքանը մնաց։ Ապեով է տեսած իրացի խապք խաղը։ Պատարը։ Աբրիտիկան որ մտելա PUBG։ Գալիս է հապուկ է մտա։ Բան որ ասեմ կասի չապրես։ Ասա։ Էդ սկսել ես։ Քակս ու տստիկը։ Բայց կարամ հելեմ նոր սոմալոտես թռը։ Գրկես ու քնես։ Մի րոպե զախվատ իգրի է, չէ՞ մոտս դրա ցարակերը PUBG մտնեմ ստրիմ անեմ PUBG-ը։ Օպտիմիզացիայից հետո տես տենու եք ինչ լավն է FPS-ը։ Ինչի PUBG-ի։ Հա։ Вообще. Ասում լավը չի օրս։ Լավ, չես հարած ֆիլ FPS-ը։ Իմաց միջև 200 FPS-ի տա PUBG-ը, ես չեմ խաղել։ Մմ։ Steam Speak-ը մեռավ։ Հմ։ Steam Speak-ն էլ մեռա թե։ Չէ, կոմոդեր PUBG-ի էր։ Ասենք, ես նա Full HD-ի եմ խաղում, նիսկիների տակ բաների տակ։ Պրոստա առաջի մոտ 50 Արա Արտուրիկը չքաքեր էլի արա խաղից մեջ։ Պտղը մտի կանչեմ իրար այդ դու այդենք։ Ինչեվ, դիկո կարող է հելնես։ Կարամ հելնեմ։ Արա հելի հելնեմ, եսը չիտերս բերեմ։ Չերեք արա։ Ես էլ թամփես։ Արա դզի ծախպերս, ես թե մի քիչ հանգստացնող ունեմ։ Պտղ գուշակի ինչ։ Այ աբրես։ Մեկին դե մշկի ձենը վաստացնող ու նեռվենաց։ Չկա տես ճիշտ։ Ուզում ես կարաս մուտ գցես արա այդ դնո։ Դու մուտ ես։ Գցի ես մուտ չեմ անգնելու ապեկոնում դնոյի պատճառով։ Ոչ չի դզում, ոչ պտղին է։ Պտղ չի դզում քեզ, կարաս հելնես։ Ապաբանք դեթայ դու պտղ։ Պտղը գոր ուզում է թափով բռնի քեզնից։ Ինչ կոդի։ Ապեկենեք South East Asia խաղանք։ Արասուս մնա էլի։ Ազդում ես։ Ազդում ես։ Ոք։ Որ չկրկներ չէր լինի։ Չէ։ Ես չկրկնեցի, իմ մոտ ուշ լսվեց։ Պտղի հետ եմ, պտղի հետ եմ։ Կրկնեցի լավ արեցի, հետո ինչի։ Մի հատ էլ կարամ ասեմ։ Ես կարա։ Որտեվ ազդում ես։ Կրկնեցի պրծը։ Դու ես ազդում տիկո։ Լավ լես, պիտես տալիս։ Դիկո դու բուլկի սիրում ես։ Սիրում ապե, սիրում ասա, հետո խի։ Սիրում է, հետո։ Չամի չո բուլկի սիրում ես։ Ո չամի չո բել, առանց չամի չո։ Խորիզով է, հա։ Ի։ Բանը կոխենք վերանդերս էլի, դիկ ջան։ Դու այդ պրինցիպով ես ապրում, հա։ Ոնց как бы, эси масаца каждый, այն որ ասում են ռուսները։ Каждый понимает по доле своей пчацаца снести. Испорченность. А, ёра. Так, это есть имар мапа. Галис энк стутс, че мэнк стейкис нте? А, стут? Мэнк энк галис. Прим, приморс, примойски энк ищу. Че, апе, ваш ми приморс, клесек. Хари чишнек, апе, те ти кохани меткет. Այստեղ չէ, ճիշտես, անջդի լահանի սաղ մետկեքդ։ Իշնում ենք ստեմիտե այս դրասերին, մաշնա ենք վերցում, քշում ենք Յասնայա Պալյանը։ Հետո ավելի հեշտ է հիմա իշնենք։ Հա։ Ահա, լավ, լավ։ Ազդում ես պտղ։ Լավ, ապեր։ Գորժեմ ասում։ Ինչ եք եկեք այս դրասերի վրա, ջոգակ։ Ետ։ Որտեղ ես իշնեմ։ Ես է ճամպին ավտո եմ գտնում էթը մենակով։ Որ ես 60 FPS-ը ոնց է ազդում իմ վրա։ Իմ ոտ 105 FPS-ը, մի 120։ 47։ Ամպե ես էլ է բարի միշ։ Իչավ 55, քարութ, դզողա։ Որոսարև ավտո չեմ տեն, դզումը, ինքն է արմեն, գազան ես։ Տակցիքիքս կոխում ես ու պճասնում ես։ Ովքեր է կարա դուք։ Արալ են այն կողը։ Այս էր ռանգը սիշնելու է։ Այս պրիզըն են իշնում են իզնակին։ Այն ես է տեսա, հելանք պտղջան։ Կակս կեր։ Ստով ես լակոտը չէ։
Կլ սպատաղին չվեք դանին իրա խոսկերի համար. Չվեք ալեք. Մա իրա խոսկերի համար. Սո վար այսի. Մանսյոն են իչ են իրեքը. Մանսյոն թե պրիզն? Մանսյոն. Մանսյոնը. Սո վարը. Ազվտ ենց լավ. Ոտաղը մարշն է ավել կալել ոլ. Բագի է. Բագի. Նայս զոնը. Ապե եկեք ստե գնանք ուրեմ. Ուրդ է Գերգապոլ Չէ ապե Գերգապոլ լավ դրոպ չի նում Պապես Ունենք 4 րոպե էլի ոնց որ ջոկմես Կդզվենք արխային Ուրա քշում ես դեպիլը Յասնա է պալյան աղբեր Այսը վարա հազիվը կաշկա քշես Հլը շիվտ սխմի տիկո Մի արեք Իգրան չեք հոտու դեբիլ չէ սարա Մի արա Տորմուս դու Տիկո դու խոբս Իշի մեկը արա Լավ եմ Դես արջ չէ ոնց բանարի վրցրի դեմով Բակո տես որ Առախ պեր ես ինչ է անում Այս պինգ եմ Բեքպակի ես, աղպեր յուրոպ եմ դրես սերվակները չգինեմ ինչ ուզում եք արեք Վրանսայա չէ ենգ եմ ինադու Հազի վել է դյարը Կիլր չերեքում ուսկակ լազիների հետ խայաս Սկակլացի Հատ տիգա Հատ էլ Տիկո բես շատ ոտեր է խեսը դու Տիկո հեսը քեզի միատ երկ կղրգեմ անունը նարաստայանի Մինի ապե մեկը Մինի կա ձերս Պամպրից էլ ունեք 4x2x 8x Հետո Ինչ է հետո արա ինչ ես խոսում Ապե ավկա եմ ես այկա Վայրոս արև Բրեյն է ավկա Ես գիտես ինչ ունեմ արակ երազեր Բարև ձեզ Մեկ է 300, մեկ է 300 Արը նոր ենք իչ է Բարև, կարս գինես Բագուարներ Ար շգիներ Բարև շգի Ոնց էր շգի Չետում է իր ասում բարև կարս գինես Կե ես լով Չի Նոր ենք իչ է խպերս Եսա պրսնենք Պրսնենք կանչենք իրար հետ կեցանք Կարս գինե Մայի մարև Չոգում ես չէ, ավեն ես ասում ես չէ, որ դեպիլ ացել ես Ինչ ես արուն քաշում? Ես եմ արուն քաշում արաս Հատ ես արուն քաշում ես Արկեզ ու դուտ արուն որ քաշեմ Մտել ես արուն ես քաշում, հետը տե ինգերների տես բերե Հանձինը ստիկոին Երկոքով արուն եք քաշում արա Այմ մարև դեր զավին է ջոգամ ինչ ոպշտը ստվոյում եմ ես Եկա Կարոս չգար Ապե ռոպե ամենաց է պտախ 4x բանկա Հաղը պրծավ նորա գալի արա Նատորի արա ռադելի էլիս ռադելի արա այդ տրովը չիտցա Հալա չէ կատըք եմ արա պտղա ես էզերթմին մենակ նորմալ խատում ես Ինչի պտի պաշմանը Հալա լավ լավ մեկ է Եսքե դաս չի պաշմանը Չարը պոլին է ներբեց էր ազդում Մտնեմ ասմա կարաս գնյաս Կշվել է լրի վարը Մտի կոյ շատ աշպվում Սա վարը, հատ էլ է կարը, չխոսեք էր հետես Տիկոն ինչ էր ասմ էր բանը դու ձմեր պապու օգնական ես ով ես պոլին Որո հոչ է դիմ Ոյյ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 
կոտ էղելնի գիտես իմ ենչ կանեի։ Պապոր։
Ապա հելանք տղեք հելանք FPL կկրվել լուրջ եմ ասում Այս դեմ չեմ մի խան Պրոստ մարդ չկա Չէ խաղա չէ Գալիս եք 1v1 կպեք Ով կրվի մինուս 500 տամ իրեն Հորո Գալիս եք 500 չէ 2 Բանը 1-ին մինուս 500 1-ին մինուս պլուս 500 չէ գիտ Լոր Կելը պլուս Չէ Լավ 2-ից 500 ու շատ։ Չէ, 500 եմ տալի։ Հայ ես խան, բրոնը։ Կզվել ես։ Չէ, հա, արի։ Եթե տիկոն չի ուզում։ Տիկոյի չի արակ։ Բասեք լուտ եմ անում, չեք դերի։ Այմայ ոչ պրիցել ունեմ, ոչ այն դզողը։ Ես վատ եմ կա։ Ես այ մափերի զզվում եմ։ Եկեք ապե թափով։ Թափով եկեք։ Ապե տիկո, ես տիկոյի տեղը խաղամ։ Թողի ես ասեմ, ես այդ տիկո account-ը։ Ապա ես այ մապ կյանքում չեմ խաղում։ Ինչ փոլենը։ Ես ես մենք քիչ արա։ Ակտա։ Մենակ դրա համա։ Օկե, ես ապրսեմ կկրեմ ապե։ Ապե գալիս եք։ Ասաց նես կկրի։ Ասեք։ Նես ոն։ Նես նես։ Իա դեվ այս նոր բանը սա կկրեմ հա։ Հա, օկե։ Այդ դիա չէ, քո։ Տիկո։ Իմ դիվայսներով։ Հա, օկե, զավ ջաները։ Արմ ջան ախորպես մի արա էլի։ Ինչ անում որ։ Չարթում է։ Գժվում է արա։ Ոյ ամոթ քեզ արա չարթում ես, ոյ։ Ոնց կա դա չարթում։ Կուլտուրական օպերա է, այդտեղ է չարթում արա։ Բարս քշի։ Բուգես հա։ Համա չէ։ Քենը բուգա։ Ուֆ դզում է։ Որտե՞ղ է, արդա։ Եթե կարծես ոչ մի բան։ Ասում եմ, եթե ես կրվի մինուս 2։ Եթե ես կրի ոչ մի բան։ Մտի ֆոնեն, մտի մեջ դսում եք FPL ամեն։ Լավ, ոմգ։ Լավ, լավ opportunity։ Հավայք կրվելու ես մինուս 2-ով։ Հա, ոչինչ չէ։ Ահա։ Ապա ինչ եք ուզում, պուբ եմ խաղում, սպասեք, հետո կխաղանք։ Ինչ ես խաղում։ Պուբ։ Հալա խաղա վաղ կտեղ Հիլա վաղ կտեղ մտելը 16-ին կտանք անցում Հեվան Չի տաղ մել դի որ զտ Ա՞ը չէ մտնի Դե դավա հետ Կնցուս չի հաղաքում 15-ին է չէ մտնի Դե դավա հետ մտնի Որ ու գուժա կնցում է Վարգ չի Այդ մել Դե մարդ հարը մարը Են չանեմ Կրասնի զոնայով է թում եմ թկած Իկո Ես ես ասում էր չէ պրիմ մարս կնգան Այ ինչ վատ դիվայսները մենք որտի գրան Կա Լուտնը լավ նախ պեր Պես ամտ Այ ինչ մինի ու ակա Ապե դու են խաղախոլ են էտ որ ասում ես նիկս կոխամ նիկս կոխամ Կարախ մոտքերի կոխամ Պատպիսկա չունեմ Եթե մենք պատիստով, հա, հաճի տանը գնա։ Հա։ Բախ, արա։ Այդ ինչա որ турնիրը, հա։ Չապե։ Ան վիները։ Փաշնը գնում 65 կտալի, արա, դիտեմ օբշի են։ Բայց դու պատիստ ունես, լո։ Այս է պարզ նույնը։ Բաու փոխի տեյնով այդ բանը խաղա, այդ դերը խաղներ։ Խոնա պրեմիում է թե սուպորտ։ Սուպո։ Տարբերություն, որը դեր քսի մեջ։ Դեմ ընդենք։ Կապիտանսկի պրիորիտետը եթե 2 պատվիսկա իրար թիմը գնեն, բանին ա տալու պրեմիումին ա տալու։ Այնպես մենակ էլ չեմ ինչ-որ դուրս անել։ Հա, դելի բաներ կապը։ Ես կոնկրետ մենակ էտի առանձնացրիմ հələ որ։ Տխնելույս production։ Ապե զոնանուր, ասա։ Խալու ես այն։ Հետո Հախի չեմ խաղ ախպես 100% win rate է մոտս այն map-ում Ես ուրա Վապոտ ջան դու լավ չես խաղում այն վապոտ Հա բան չես Ո՞ դեն դեն ուրա Ես քեզ 205-ով 10 Այսօր մի հատ Celtic-ին կրիմ easy Շատ easy Վապոր չիտերով Բան դու ախպերս եթե չիտովա Վստահ չեմ բայց չիտերով Է ես կտամ եսա
Bez toho čem budeš čítit doma? Šest pán tam. Ale nahoď má na kardio, en terny někde, že vlastně pán na kinec. Jaká? A v takovou nevěc. Čekýte. Ne, Leo, nada. A čekýte moja chvěres. Co? Ty vakt věšný gavete jim, chalmane. Ara, a jsem čekýte. O, zóna moty kachpeš. Achpeš, bo raz tam čekaj idem lesbom, a? A, lesbom, a. Hop! Moty agali. Ten komis agali, ale bude s nej. Ja tu kikrem darnem od sebe. Tut? Vec. Ink. Tut te vec. Ink. Kde hafkeng dyrun? Tak, na co arte? Hrabara. Bachtar. Hmm. Tel helenk. Et tu rerte nu, et tu tenes. Ha. Gides? Imatsank. Ara vorete. Ara airdrop-ը մաշնա vorete ink հավքենք. Բրիզերը մոտը 10-ին FPS-ի չէ. Ara ut level top kanis da Hayastani 34 e yes top utov Khiv Michael es? Mhm, es nor aghperes im api katkov chgites khi Arthur-e voroshav vor AFK pti ilni. Mer team-e voroshav vor pti vat khava. Top 38 asum, 34 asum em Hayastan. Ti ko kogas spasis. Hayes karki helak, ha? Yes michev et top karsun, ne? Ինչ գիտեմ, երևի։ Դա վարքն է մեկը։ Ես որ նա պեն։ Վագբան ունեցողներին չեն թողում դեմ մասնակցեն, գիտեք։ Ինչի՞։ Որտե՞։ Վագբան ունեցողներին։ Որտե՞ չեն թողում։ Տուրնիրին։ Որ Որտուրները Նոթ Ամիով է իմանալու որ ես 7-2 ունեմ Ձեռնկասի Ձեռնկասի Այս խոսքի Լիքը մարդ Սելտին չպետի մասնակցի Օրինակ Ատը չու մասնակցի Սելտին չի մասնակցի Հա տենց եք ուզում հա կարեք Դե տենց էլի մեր զենքն է չի մասնակցի Խի չէ որ Ով չի մասնակցի Ներա մնա ուժեղ զենք Վեպենա Հա հետոն էլ ունի վակ Երկու հատ եթե ճիշտ եմ հուշել եք Դնե քաս գուշել եք Մի հատ Ուկրոզի պաշել է էլի ախպեր Իս դու քանի հատ ունես ինք Ով Ես ինձ եմ 5 վակից ապել Ահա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 հ
Մերթումը ոչ մի հատ վակբանով account չկա։ Հա, կարա գտեք այդ account-ները աղբերներ։ Հա։ Ես ձեր ցավը տանեմ։ Գայսի տուրնիրը մասնակցեք, օքեյ։ Ես weapon-ինը կարամ գտնեմ։ Եվ weapon-ինը easy է, weapon-ը։ Չես կարա։ Չես կարա։ Կարամ, դուք ինձ դուքնեմ կայք։ Ոչ, ես։ Ես կյանք, ես չէ, ես որ հաստատ չեմ էլը։ Ես աղբերս, ես account-ը բանեմ անում։ Քեզ ուզում ա կիկանի։ Account-ը վեշնի դրուգների շնջում են բանեմ անում easy։ Ան դու հետ։ Աղբեր բլիսկա։ Դե բլիսկարը։ Պրետար։ Ապես թե ինձ բլիսկի մը արախփել եմ մարդ եմ խփեք եք help արեք։ Էլի մարդ կա։ Հա։ Երևի էսի պրոստը ընկավ հավայի։ Վիրուբելով խփիմ։ Արա աղբեր աղբին ինձ է խփին աղբերս։ Չգիտեմ։ Հենա տեսա պատախ դեմը տա։ Ապելա բարի։ Գիտեմ։ Բարի քիշեր։ Բարի քիշեր։ Բարի քիշեր։ Դի կարո՞ւմ ես գասանես ինձ։ Պատախ կե։ Բեռնես։ User left your channel. Այդ մի օքիներ պատղը տե։ Ապեստան։ Արտիկո եկավ, մարդ եկավ։ Ակը։ Վասիլ, բանը հիլեմ ելնում։ Մինուս եմ տվել, առանքն է։ Հիլեմ ելնում։ Նայս։ Արա խփում են էլի։ Պտղ։ Նայս cover։ Դե ասա գոնե։ Microphone muted. Nice, որը սրավ
Կախնում մոտս ուղակի։ Տելեպորտ է ելնում։ Մերը կարա։ Երկուստը սատկակ։ Արտակ ՖՖՍ-ն որն էր, for fuck ինչ։ For fuck sake։ Sake։ Երաթը իրական։ Ամբիոս սենցելում կրակելուց, բլիշնի կրակելուց, ուղակի մոտ կադրերը։ Դամ հանգստացի թողոփը, հանգստացի թողոփը։ Մինիատուրի փոստը ոչինչ, դու տրոբով փոշ փող կաշկտես դու կոմպյուտերը։ Կան մեշներ։ Microphone muted. Так вот это ха. Вот это сюда. Сейчас. Эс. Наймек тэлле. Лек. Эс нам. Microphone activated. Наймем, мыс наймем. Давай топ 1. Потахэс эле. Чам эле. Эле. Хэле апэ. Эса кмтни. Maybe. Апарда. Хот цалэле. Зонан ко врая тигрен гиеше. Համարյա, համարյա քո վրա։ Ուզում եք խրգեք եսը նա։ Իմը խրգի արմեն։ Հը՞։ Խրգի բանի։ Հը՞, դա դրա։ Հը՞։ Ստրիմ։ Ստրիմը, անջատել եմ։ Fallen Mirror։ Դու ստրիմեր անում որը։ Հա։ Արավոր դեր ու թիքսը։ Մել եմ անում, ապետիկո հերում եմ վապորին տպեմ միան։ Էլ, արի։ Ինչ չտեք տպես։ Ահա, ֆոլեն ուզում ես ռուսերեն խոսած նատուրին բանը, որ բան։ Դիումները նախ։ Արի իմը մարեմ անում արա։ Ուզում ես իմը մարա ռուսերեն։ Աբան սրիտելն է չատնան։ Ախպես չեմ ուզում։ Արա ուզում ես ութիքսը իմ արա։ Մայս ֆոլեն։ Դու ես մենա կոչրի դեմ։ Չէ, ես չեմ էլ մտա։ Սպասի։ Դավայ գո։ Ահա սպասի անցի չտա ուզում։ Միացա մտնա։ Ահա։ Անտի բրեստարտ եմ գալի տալի գամ։ Խի մի գնա, մի գնա։ User disconnected from the channel։ Իգնորա անում, քեզ ժոգում ես։ Ես քո տեղն եք, ելնի կտփի։ Լավ, խաղում ենք աչոկների վրան, հա։ Աստեղ։ Հա, մեկը մեկը հավայա։ Հապե։ Հավայա։ Դե մենք ծախսով վրեմի աջոգի, սեզոն չկա։ Ովքեր են, արա լավ ախպեր դուլներ կներ, չէ՞ խաղը։ Չէ, դրա։ Գոտու, գոտու, գոտու։ Հելով։ Աբրո, ինչ ես ասում։ Մոդուլներ կներ, չէ՞, խաս կես երկու լակատները հելո։ Նա դուրս կնայ, գիտես ինձ։ Ես մի սիրում եմ քեզ։ Պատկե մամա, չէ՞, ուրախան։ Ստանդարտ այի map ենք, չէ՞, խաղում։ Հա։ Դա։ Եթե տեսել։ Ահա։ Մենք ես չեմ ուզում։ Ինչա, recommendation-ը, պուբլիկացիա, ռեկլամա։ Yours jogger ինձ։ Քայս իմ մոտ ռեկլամ լնայք էս իլամնը։ User joined your channel. Զավեն։ Ունեք, ո՞։ Ապտեր։ Բարո Զավեն։ Ես էի։ Բարո Զավ ջան։ Ո՞վ է Սարա դու պատախ։ Իանի հելա։ Հա։ Պարտի կոմես մի ձևից էր երեխայոտ ու զգացել եք։ Հա, մի ձև։ Պարասկատա կարա։ Երեխայոտ։ Հա, շատ բանից ներվան։ Դեթի պատիտի կոմո չասի բ չնեղանալ էլ։ Չնեղանաս, բոլես չնեղանաս։ Չորա դելը չանք ասում։ Լավ, այս պտղ։ Հելուկ տեղ նայ պտղամ այս է։ Ո, դզեց արես իշ լագ էլա թույն։ Կացմից լով։ Դավայ։ Լավ զմաչը կենսել եմ տալ եկ եկ ուպ։ Ես ընտամ։ Ինչի մար ախպեր խաղում ենք։ Քանի քայս։ 1-0։ Որ
պտը հոպսս որ բանի չես է թում առանց ավի այ հարկես պայի մարդ ենք համին ճամտեք ասա չասում մար նովիտ ավը ես ես մի կվանջովում բավոլի Լսում խի ասենց, հեհե, դիսեր View distance ultra Anti-aliasing ultra Կայֆա Սա ultra եմ հոտը դրած Հա Խի Բրիտով 70 FPS էր մոտը Արա փոխ է Խոխ էլ ան Asteroid է կաբլոտի հետը Սաղիտ մոտ է էրույթ ենց Արա իմ արև կինտոյ, կինտոյ է տարա ավելի է շտեր խաղալ վապոր Ora, this is mess but the minimal kick attack is no boxy. Yeah. Չէ, չեմ ցրա update կծել, նա ավելի շատ անում texture kick. Արմել վապորը ոնց սուրոն չլնի։ Off. Սուրոն, սուրոն։ Չէ նույն բանը։ Չէ, ախպեր, ընդհանրապես։ Խի, սենց էրի մոտ։ Դե նման է, պատճատկի բան։ Նա ու ինչու՞ սախ դիսկեր օդի։ Սուրոն։ Բերե գիտեմ ոնց որ էլի բան է Սենց կեսում Դա որում սենի դնում եկան ենք բան է դեշ չէ ենք ու մենք ավոր նայց Ոչ նա չի կպան Ապա էր 15-ի խպե եմ ասում ոչ մեր Ասկան ոչ նա Հա մի հատ իմ ասում ես վապշե չի կպա Դե ես որ ես պրեի անում կպրիցել է կպրում է Չես տե արմուր կա Չէ, թեթև մեկա թրնում է Հա, վալն ես Դու վալն ես Սիրածս երկեց մեկի բանը in waves-ը անունը Մերսի Մնդրեմ Բրատ Արա լավ չես դու վապոր արա Ապես չեմ ասկնում ոնց է 7-8 լինում էլ արա ամար է սաղ վրետ եմ կտնում Ոնց ես կպտնում Ազելի Սեն եմ ապե իրեք հատ հատ ես լով Հա Վուբ գալիս ես կանչել եմ Չեք սպասում հա Սպասում եմ Ստիլ եմ էլ Կեմ որ ես կտտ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 տ
Totally good. Լավ, էլ չեմ ասի, էլ չեմ ասի. Տեյ նեղվի. Արան գեր գլխի տա չոտկի. Որոմ գլխին չի. Ասվամ եմ ուժը ես են չին խորը. Արլվ ատմենատվ է գետխա. Լավ էլ է. Կրում արա ատմենատակ. Տվին էլ է. Ա, տվին? Աղպերին? Ապե ասում է յորանցի չիտ կլիենտ, lost connection. Ինձ էլ այդ գրեմ։ Ա, լյով ճան նավելի ասենք ես ատմինը տալի։ Ատմինը չեմ տվել, տղավարդ է ատմինը տվել զամոտ։ Ամոտ կես։ Կել առանձին լոբի սարքի ես մտնում խաղ։ Սպասի, սպասի, խաղ է թում աղպեր, կարանկերի կոնեկտ տանք աշկից, լմտի, մտի կոպի արա մտի։ Բայց գրած էր has been cancelled. Բայց ընդ է թազայ է, աշկիս Վեստար տարի աշկիս Հես մուտա, մեջ են, վապոր. Դա չի սպան են Ասպան են Ես իշմ եմ տասովը, չենց չի թում. Թազա պիտի ադրեսը կոպի անեց, մտի ֆեյսիթիս թազա ադրեսը կոպի արա. Բայց չի տենցել Ապեր մի ռաժ մտա. Լյով ճան, դու կիմանաս աղտը. Ես ինչ կա շայթար ու իրեք ակու հավքում է։ Ես կայնի քեզի ղրգեմ էլի այդին, ուր ես մետ գրի ինձ ղրգեմ։ Այն չի կով կարասում ավերից։ Կամ էլ ֆեյսի թող ենց են, չատով։ Դա ես եմ խիծում։ Քենց էլ տամ հիմա։ Չէ աղբերը սպեչի ոչ մի բանի մի կպի արատ վանգիստ խաղանք։ Անցասնե գրեց մաչ has been cancelled ինչ որ։ 16 էր չէ։ Ինչը 16 Այդի արդեն դուք իմանաս ես աշվին չեմ նայում 16 է ինչ Չէ չի թողում ես դուլյան Լյով ջան ատմենը կտաս մերսի Ինչը կտաս մերսի Ինչը
Քել սկսենք, ես քեզ 4 հատ խփեմ սկսենք դրանից։ Այն էլի նույն բանն է, դե մա չես մին քեզ։ Հիմա ադմինը տվի, ասի Լևոջան ադմինը կտաս, դրա համար։ Հայ, դի գիտեմ, բայց անցածնել է իր ադմինը, արի։ Անցածը ադմինը չի տվի, նա չի գնա։ Լավ, լրվի վաղը քը։ Լրվի, ես էի լացա։ Նա չաթի գրուզանը քի իր տվերը։ Ты код у КС, а? Кем хлеба? Ты патаршак нес. Пасек мне одна стройка, когда зем гамили артер. Аршак, каршак. А так что бернец? Не могу с ним не дуба. Ты что бернец? Че бернец, бен? А с ханга вольман бернец. А ты уэс, а с драмару че берне? А, хуски есть, масима. Че я дасе, мне ты асасе. Аршак, каршак. А пей, интунек, интунек, интунек. Լավն է իսկ գայս։ Լավն է բգս։ Այս դուրս լավն է, չէ՞, արշակ կա։ Եվ ես։ Տիգրան ջան, ready։ Դա քասի տվել եմ։ Տիգրան ջան, ready։ Ես թող ինչ որ մեկը վասակա, ես չեմ հասկանում։ Հա։ Ո՞վ է վասակ ես թող մորը։ Էն համբալը։ Պտտք ո՞й դա։ Գնացի տղեք բարի քշերնես։ Բարի քշեր։ Քշեր բարի։ Բարի։ Քշեր։ User disconnected from your channel. Լավ շատ ասիկ։ Ի՞նչ սովորել է։ Ո՞վ է первый лицо դրա։ Ես։ Ավել լավ։ Ան հավնա դրա երևի։ Ես եմ դրա, արա, ես եմ դրա։ Ես էի լավ։ Ի՞նչ չէ։ Ռեստիկը նատորը ոչ մեկի անունը չի ասում, հավայի վիրավորումը, վերջում մենք պետի գուշակենք ով ումա վիրավորը, դրեք անասունը։ User disconnected from your channel. Եսով գնաց։ Հավը։ Ինչի բացում ապե։ Ձեր էկրանը վրեն գրածա player ունկնում Battleground։ Շոտ տի պիզդիշ։ Նուրջ եմ ասում, արա։ Հետա տեն մեմ քեզ։ Ախ վերա սպաուն եղել է, բայց հիմա չի բացի ջիպի։ FPS-ը չի շարժվում, տեղը մնաց լավը։ Լավ է։ Բոքոս իրաց կարտինա, պետի մտնես ախպեր։ Ոչ ինչ չգիտեմ, ոչ ձեններ է գալի։ Ձեռնը գանը ձեններ է գալի։ Ես ապդեյթի դրանք քակա դարար։ Ուրիշն ենք ախպեր։ Էլաժարիշն ենք։ Քելեք, քելեք։ Այս ինչ ձև է իշնում, արա պերսոնաժս։ Պարաշուտով ես իշնում, ապեր։ Ոչ թե։ Չէ։ Ա՞չ խես այդքան ներքև այդպես։ Ապես ինչա։ Ախպեր ես ինչա։ Զողը։ Լավն է սարմ։ Ավ։ Լավ ես ինչ մի խոսել։ Ապեր չգիտեմ ինչ էր նում մոտոս զող։ Ա լավ մաշնա կա, հեսա եկան եմ գամ։ Տվարա, հավայ խոսարա։ Լավ էլ է բանի մեջա։ Նա իջավ, հա։ Դու մոտիկ ես կհասնես։ Մաշնով եմ ազիս։ Ժոր մտնեմ հետ, չեմ կարող դաշխա ապակին։ Բա ո՞նց ես նից իշնում որ։ Ա դզող ախպերս։ Վերջում ավտոմատ գցում ապես աղեմ։ Ահա, точно։ Չէ կարող ինձ դեպի դրա, հա։ Over։ Պալտոյում։ Մենա երկա բացական կամ ջոգինգ կովեր։ Լավ ստես։ Դա չի։ Գովներ։ Հավստ ես։ Հարձ ես տեղ։ Ստե չի։ Ինչ ունես զենքերից։ Հավլ։ Ոչ մի բան, դադարգություն։ Դադարգություն, էտի լավ չի չէ։ Ասում է լավ չէ, դի շատ վատը տիկա։ Ես քո համար նվեր ունեմ։ Մենք ենք բացի կանգ տենք ով է եկել։ Լավ ես։ Ինչ սանել են։ Հա, ա չէ դու։
Disconnect ես եղել։ Բայց չեմ սպան։ Չեմ։ Չէ, disconnect-երը չգիտեմ։ Ոքսել էր Pfizer-ը, Compass Restart-ը։ Քաշուտ, հա։ Չջագի։ Մա այդքան շուտ է։ Արմենակ դու ես ավտոմեքենայի։ Դե հիմա իմ կոմպը չի որտեն շուտ անի։ Հա իմ արա։ Ոնց շուտ։ Արագ։ Եթե ինձ դեռ հավարից սուտ չեք ասում, չեմ սպան, է։ Աղբեր, ռայ։ Ես ու մտնում։ Մտի որ չէ աղբեր։ Ես մտել եմ աղբեր, մտել եմ։ Խապաս պոլնի, հա, խապաս պոլնի։ Ահա պոլնի։ Պոլնի, արա դե դու քի բան չէ։ Անցույն պատ մինիմ։ Որին ճաղորը չի դեն կա։ Դզորը։ Դզորը։ Ապա ես ուր եմ։ Ես ասեմ, աղբերը սուր ես։ Ապա։ Արա ուրա։ Օրը սուր ես իմ օրը։ Սուրը միջի օրը։ Մատիկ ես կհասնես։ Ահա, ամբալար դու ալավս մաշնակա։ Ես վիրավորում։ Արա ես գիտեմ թղավարը ճիշտ ասում է դու ասում բան մատիկ ես կհասնես ուրախացել։ Ես արդեն մինի ունեմ։ Դրանց։ Դե քո՞ մեմ աղբեր ես մինիները չգիտեմ։ Որ ինձ դե։ Մաշնա բեկոլոն կամ ձեր մոտ։ Ասես, յանի քիչ ես տալի որ։ Մտի քո ազդում ես ուժը։ Ապա քիչ ես տալի։ Որովհետև ես պիտի խաղամ, որովհետև զենք չունեմ։ Ես քեզ եմ կակա։ Չեմ ուզում աղբեր ես սնայպեր ոյ ուզում։ Ուզում ես կարտը։ Ինչ։ Կարտը կարամ տամ վինես։ Հայսը գիտես, 6 հատ կարը գտես մեկ։ Ոնց կամարա ձեր մոտ, բայց ոչ մեռնեմ։ Արա պրոստը թքած սաղի վրա քշի ինգեր, պրոստը քշի։ Ով քեզ տենա որոշելա պահկվի, որ քեզի իզի խփի դու է կողներով թռնելու ես։ Ոսում։ Տիգրան մինի ուզում ես, արի։ Չեմ ուզում։ Ես եմ կանում, հալա չի ուզում։ Արի։ Լավ եմ կակ։ Երկրորդն եմ քթի աղբերս, արի 2 հատ կա։ Սա 3 հատ էմի 2x ունեմ։ Այո, 2x։ 2x-ը ինձ կտաս կդնեմ կարի վրա։ 2 հատ ունես, ասիր։ 3։ 3։ Դա ինչի տեղ է դրը։ 2 հատ։ Ապա 2 հատ մինի կա, ինձ երս արի տամ։ Բայց ինձ կա։ Բայց ինձ մի հատ 2x տալիս ես, չէ՞։ Հա։ Բարի։ Ի՞նչ 2x-ը։ Ես եմ կատամ։ Հա։ Արա բայց իզուր է կարճ դեմ գրը։ Այդքան է։ Չի վեկալում, արա ես 4x 2x։ Արա ուր դրիմ է ես բանը։ Так, հա, վсё։ AMK պատրոնն է ունի։ Արա մյա թազը AMK-ը գտնում, լավ գլի։ Թազը թե լավ։ Է, լավ։ Ախորը շուր եմ գալի։ Բլին։ Ուղի քշի ախպես։ Ուրան պատը։ Այն պատը ուրես։ Որտե։ Ընդեղ։ Աս, դեղ։ Հա, մոտիկ ես։ Ստա երկու երկու։ Արա իմ արև աղբեր ես, բացես ո՞նց են մտնում։ Դեռնով երը։ Արա դուր կա, արա, ես էի։ Դուր կա որ մտնեմ, դուր չկա։ Գրկեմ տալ երկու ժամ, արա կամ ես եմ քյոր կամ դուր չկա։ Արա դուր չկա։ Համ դու քորես, համ էլ դուր չկա։ Արա դուր չ, արա լավ ես ու գաս թե ո՞նց են։ Չորացած գալիս եմ, նայեք էլ map-ը որը։ Արա ո՞նց են նելում, արա ստե։ Իկոր լարի։ Դեռնով պետք է մտնես։ Լարի։ Արա, սпасի։ Պայեմ լուտինգը։ Արա ես ան քրակել եմ, ես էի։ Հետո վեր։ Արա ես էի, արա ոչ խրաս։ Դրամար չեմ գա։ Ապեն կարմիր տան հետ էս։ Ապե, չէ, կարմիր չի ընդհանրապես։ Բա ինչ է, օրանջևի դեղի։ Դե արա արի մոտս սուս կտամ արա։ Հերոս գալիս է։ Մոտիկ եմ։ Ես կարով եկա։ Ահա կրասնի կալիմատոր։ Արա ինձ մոտ SR-ը գլուշ ծիլա պետք։ Ձեր կտես կտասա։ Արա Տիգրան էլ արի տես ստուն ո՞նց են մտնում։ Թեսի աղբեր ընդհանրապես չի կարելի մտնել։ Եթե դուրս չկա չի կարելի։ Ո՞վը գալիս արա, ուժը մոտիկ ամես։ Ինքանի մի քանի ձևի տուն կա, որ չես կարող մտնես։ Հաստատ։ Հաստատ։ Լովտես բանկա։ Ահա մի երկու տիկ վեր։ Այդ կարմիրի հետ է, սարա։ Այս կարմիր վերևն է, բան։ Սա տարբեր գույնի տուն է, տարբեր գույնի է, ճիգի։ Մի երկու։
Եկուրի գույնանի տները են այդ են Հատուն կարող են որ ես խաղում առա չի գիտես Երի ոչ խարելի առա Եպիլ իրեք որ հետա եմ կեզ ինձ առա ես խաղ Բատ ճոգում ես Հատը իրեք որ պտի եկա բոխեր Տիգրան ուզում ես 2x, լավ չնայց ես կդնեմ M-kiss վրա Բանը դու մագազինը դու գոնց Ինչի մար արա, մագազինը M-kiss-ը մար եմ դրել Արա, կլնի որ լուտ եմ, անում ուրիշ թե հետ հասում Աղբեր հերերատ էլի ասում եմ, ես չեմ լուտ Ապե դու չէ, մտնում եմ անգար հետևիցս գալիս ես նույն անգար Արա ես չին, արա Իա, նոր 8x կթա պտղ Խոսքի քի եկան, մտար այդ անգար, եթե մտա։ Բարեցի։ Պարզ կամ է տները նայեմ, թե չեմ արի։ Իմաստ աղբեր։ Արա դե չէի տեսա, եկա դու տարեց, ինչ ես։ Լուտ են կարը, ռոդի մեծամասնությունը։ Ապեր, ես վաբշել ուչունեմ, ինքան նստել եմ մաշնի կրեմ դեմ։ Ես քեզ կալաշ կտամ։ Ես քեզ MK կտամ, MK կտամ։ Բրոնիա բանն ամ։ Ապեստեք կար ընկեր շլեմ բրոնիկ։ Անգար արաստեան բանկը։ Լոշվար Իլկա կտամ լիքը ունեմ Երկար չլեմ կաստո ես բերթում Արպե այդ բերթ ես անցեց անգամ չկարաց եմ մտնեմ դու ոնց այդ ասիր վայ չի լում մտնեմ Արի մոտա սարիստ է Բասի Ինչ կա որ թապով լուտնենք հետ երկրորդ լևել բան արմոր աստ է Զոնա չեմ Ա եկեք ես մինին վերսեք ես չեմ ուզում լինի Ինչ Մինի ունես դու Սելեմ Դենք ունես ինչ որ լով Լով Դանով ունի հոլո Կալի մատր Սավ չէ պեջիսին Մեզ մի հատ կլուշիցել ա պետք Մեկ է մոդեր տվեք ինձ Ստե մի հատ է 2x կարը Մարա 2x կարը Մարջ կա չէ ստե բեր Չէ չէ ապե իրար Կել դու արի մոտ արի մոտ արի մոտ Ինչ կաղը կալաշ եմ տալի ու բան երկրորդ լևել արմոր Արի ես քեզ բան կտամ դու ասա մինի ու երկրորդ լևել բան Այ երկրորդ արմոր կտա հոլո պետք է մեկին Չէ էլ չէ երկրորդ լե բան կտամ երկրորդ լևել շլեմ ու մինի Ան բերթ արի մեջտեղն են գնում Ծածա Պատահ գամոտը ինչ ես տալ երկրորդ լևել արմոր Ունեմ Ունես Կալաշ են դուք Ախպեր տենում եք չէ որ զոնա չենք Հադեմ քիչ աշկը գնենք կմտնենք Ապե ապե քել հել ենք այս անգարները ստեի Ես վաղան դեպի զոնա Անտեր մետ բազիկ կա կայնը Յով ստե ու ազ ունեմ Բասի Ձեզ ես լավ եմ կա կթե Այստե բազիկ ա մոտը Սկարի տեղը վերցիմ լավ Ապե լյով արի ու ազ ունեմ ու ազ ա մոտս Տիկո, կալաշի պատրոն կտաս էլի, եթե եմ գիտեղն Ատեղ Ես կարտ եք համ վերջում Ավը մի քիչ լուտ ապետ պետ Նստար պտեղ Հա նստել եմ Տիգրան ուրա Տիկո ինձ ես ալես լուտ ամանում Կերկ դու գնա Տիկոյն վեկարը, լյովը կմտնի զոնա իրա ոտով Այս ոտով Արմ են գնա Տիկոյն վեկա Այթե մեմ արա Այս կարմիր թե նեկ է ուղտնում չի նորդում Ինձ եմքի մոտ տվեք էլի Եմքի ու կալաշի Արս արվ ընդամենի 30 պատրոն ամեն զենքի վրա Կայֆա Ես կտամ ինձ զենք ունես Եմքա կալաշ Կտամ երկուսիցի Դու մոդ ունես, ինձ մոդով կարոտ է Դեսատ կիլովին էլ վեկալ ենք Ես կանամ բարդում կարոտ Լավ եմ կայա կտամ միատ Եվ նստում ես Ապե զոնան, զոնան, լյով, զոնան, արա ես ա լյովը Գնա, գնա, ես է լուտ ունում Ավայ աստես Կշի մետ կս արմեն, բենցակալոնք է մս Հոպարավարի եմ կշում Ապե տոմինգան կա ուզում եք
Արա հաջորդ զոնան էլ նենց ոչինչ տղեք։ Քելեք մաշտին նստենք, կցվենք water treatment։ Ելնենք։ Ասպասի ուտը լամ էլ մի քիչ։ Արա հա, ճիշտ է։ Ինչ հայք ես պետլիով կարամ եմ կես տամ ես մենակ բանով մինիով։ Նա դու էլի մոդերը, Արմեն, պտեղ։ Արի, արի, արի։ Բայնի, որ մինի մոդն է։ Այսի։ Գերենքում ուտիմ։ Առաջին կամ երրորդ։ Ես ստանդա։ Չունեմ, ճունեմ ոչ։ Էս բանը էլի, մագազին չունես։ Ույ, սորի։ Մեկապեչի։ Հա։ Ապրիս։ Բանըդ էլի պատրոններ դու։ Ես ակալում կին բապ շիմուշ Այ ապրեմ բալակը տիկ ճան բալաշը կարամ տա Հետ ելի պայի մոտոտ 4x-ով եմ Ես 8x-ով եմ Ես 8x-ով եմ Կար էր Հերու էր Ապե դեպի ես ասեմ դեպի 10 աստիճանի վրա էր ապե ձախիտ Երեք նստեք հենենք լիով ինվերց եմ Ուտելել ես չելիով։ Հա։ Ուտիքսը։ Չորսիքս պետք է ինչ որ մեկին։ Ապա ինձ 4x-ը դու մինիի վրա դնեմ, էլի։ 8x կտամ։ Ես 8x ունեմ, ապա։ Մեկին կտամ ես։ Արի լով։ Ան, ան։ Բաս, նստի հետո կտաս։ Լավ։ Այդ ասեց որ ինքը քշի ջոգար։ Բաս յապե 8x-ը սուր կորավ իմ արել Հելանք Քանի էր պեսա ձեր մոտ 35 Հմի 57 Քարչոր 57 61 90-ից 100 Հրիտոմ Բայթեմ Հսի Հանչես Ապա ես PUBG-ի վրա launch options չկա տենաս։ Կա վրոձի։ Ապա աչից։ Գրակը նա։ Արա դեմներս են, դեմներս են, կայնիցրեք, կայնիցրու մաշնեն իշնենք աղանք։ Դե։ Տան մոտեր կմարդկը։ Մաշնեն ինձի խպես։ Հենա, հենա, հենա։ Ես փուճուրիկ տան մեջ հա դեմ նա դեր։ Բաս եք հայեշկա եմ տալի։ Են գարաժը տան մեջ հա։ Չափ քցին քցին։ Ալլահ ակբար։ Մենակ էր։ Մենակ համ ես չէ, ընկերոջ հետ էր, ընկերոջ չխփեցի ես 8x։ Կար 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 կար։ Ում տամ 8x-ը ապե կարի վրա դնի։ Լյովին տվեք ապե այդ կարը։ Ой, ուրսալավս խելվտա։ Ուտիքսը տամ։ Ես վեկտորը երևի վեկալ եմ։ Ապե ես բաներն եմ վեկալում իրա։ Տիկո, MK պատրոններ կտամ քեզ։ Բայց ես դիկո ունեմ։ Լո, վեկտորը սուրա։ Չեք վեկալում բանը կարը։ Ինձ MK պատրոն տվեք էլի։ Այլ կարը վեկալ էլի լո։ Ունեմ ես կարդ Եմքի պատրոններ կարակ տակ Եմքի? Հա կտամ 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 Ապե ես լավ եմ կովեմ Քան իկսը ես սրավրին է Չէ դրի եմ առամ մագազին Ապե ես ինչ ապրիցել այն պոինտ 2x Ոխի կարը մագազին Այդ պրոս 2x-ն է սովորական Ավ Կտակի եմքի պատրոն Արի ուր ես Արի, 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 ար։ Ինչքան ունեք դուք։ Ապա MK MK մոդ ունեք տղեկ։ Հա, Bricklad։ Bricklad-ն ամենահետևինն է, հա։ Հա։ Ու ուր ես։ Որը տղեկ դեզվանք։ Ախպեր չած եք լավ լուր չունեինք։ Ես եմ, ես եմ։ Ապրես։ Ապա գլուշից էլ մնացին երկու զենքերից վրա ու վсё։ Արա ես ամեն ինչը ֆուլը։ Արա թույն պատրոններն է դզված եմ 298 պլյուս 40 պլյուս հես ասեմ ինչքան պլյուս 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 30 Օ երրորդ չլեմ արա քիչ էիք ձայնանում Կոփածը որտե
Հե? Խփած է։ Այո, այսինքն ավելի լավ է երկրորդս մնա առանց խփածի։ Հա։ Հա։ Okay. Այլի արա 150 ունենան։ Ապա հիմա ուր դե այդանք նորմալ պոզիցիա։ Հելնենք այս Սան Մարտինի կողին Վիշկեքի կորկեքի վրա։ Պետք է վազենք առաջ։ Բայց ինձ ինքը բաժանը պետք է։ Օրը մեր վրա զոնան ախպեր, մեր վրա։ Քելես դեմիտաները պրոստը վեկանենք։ Թե սարը վերցին։ Սարը։ Քելես սարը ախպեր, բայց հետո մեջք չափքեն մեզ մենց լինի։ Մեջք հենց էտը չեն ապքի, բտը։ Հա դեմից են գալու։ Փասեք ես պետք է բանեմ։ Ախպեր դուք ասեք, ոնց ուզում եք խան։ Ախպեր քելե, արա ոչ ճիշտ ես գտնում աս ախպեր, իզի հավքեք top 1-ը վեր կանենք մեր, ելենք էս քրեյթ անենք ախպեր, իզի էի ֆարմանենք։ Դեռ հանձ սա։ Տղեկ, ես պարկած եմ։ Հա։ Դատ բայք։ Դավայ տիկո պահի։ Ինչ ես անում։ Հա բոլորը տալի արի։ Նա տ էներգետիկ դրինքի։ Ոչ, սա ամիշտ ենում ենք։ Հա։ Բայց մեզ է կարան իզի հավքեն, եթե չպահկվենք վախտին։ Լավ տեղ է պահկվել, նայեք, լավ։ Քարեր են սա։ Մարտ մանեք, ես էլ ոքի եմ մնացելու։ Են աչն եք, էլ են տների անգարի մոտ։ Նայեմ ապա ես փրիցելով 8x։ Հա մարդ, 2 հոգի։ 2 հոգի տեսա։ Որտե։ Կապա ես։ Որտե։ Որտե։ 300։ Կապնում եմ։ Կապել եմ մեկին ախպեր։ Տեսա։ Կողը հանցը փող։ Երբատ։ Ուրա։ Կապա դրանի կապա։ Ավտո հետևն է։ Հետևից կար։ Մեջ։ Հա, չէ։ Հա, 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 ինձ կրակում։ Ուր արա հետևից։ Չէ, չէ, ուրուց։ Դավայ, իրանց մոտ աչքիս։ Ստուց 300 քառի ծառի հետ մարդ է կար։ 300 մեծ ծառը տուֆտա։ Մոտիկ է հերը։ 300 քառին հերը։ Ենա մեկին տեսա մաշինի հետևն ապ է։ Ապ իջեք։ 300 մեզնից ծո։ Գիտեմ, ես չկտնեմ։ Աչես 8x ունեմ, արա։ Ծառի հետ եմ փախնում։ Ենա։ Խրավ։ Ապա մեկին։ Ապաս հեռավորությունը ստացին ապա։ Պետք է վերևենք, վերևեմ թե։ Ահա վերև մի քիչ։ Երեքով քարինգ եմ արկա։ Աղացը վերվենք ստուց։ Արա խփում է։ Կապա վիրում եմ արե, ուր դուց է, ապե կողից է։ Այդ որ տներին է ապե։ Զոնա, կարող է իշնենք աղբեր ստուց։ Հայ պեյնը տեսել եմ բանի մեջը։ Պատվանից թոյնի դնեմ գլխին։ Կպել եմ ապե, կպել եմ լավ։ Երկու հոգի տան մեջ։ Հա։ Ակոտա աչու ձախ անում արա։ Արա, ոտի ստակ։ Այդ լակոտն է, ձախ կոնա։ Պնից ձախ էր։ Տրակտորի մոտ 300 երին։ Անա կապվում են ինձի, չգիտեմ ուրտից։ Ինքսիր։ Տուն ձախից։ Ապե պահի խիլ եմ ելնում։ Հետա պահ, փախ ինքը։ Ուր ես դուարմ, հա, այդ ես։ Ձանան մեր վրա չի։ Տան մոտ է ես։ Ես 250-ի տունը որ կա դեպ պարկասի մեկին։ Արա երկու հատ airdrop-ը նոր տվեց։ Պետք է նանկի դեք, չէ՞։ Հա։ Հա։ Հեռանք։ 300 քարսոն տրակտորի հետևը մի հատ գյադը։ Ուրա, պե տրակտորը ախպեր զոնայի մեջ չի։ Պարկեցիր։ Հա։
չգիտեմ, հարցնում եմ։ Մենք կարմիր տրակտոր կա, դրա կողի բլուրի հետևն է։ Դոքի կարմիր տրակտոր կա հերվում։ Այդ դրա կողը բլուր կա, դրա հետևն է, տղավարի։ Թրեքել հետ ենք, էլի։ Հելանք տրեք, լավ։ Ապե, մեր ձախի տունը զգուշ եք, էլի։ Զոնային կպած հելնենք։ Արայինա կրակում են աղջիկ։ Կրակում են ընկեր։ Այդ համբոլն է։ Դիկ մեր հետ խաղա։ Այդ զոնա չենք։ Ապետ գալիս եք ես անասում մաշներ վեկալ ենք։ Չէ չէ, ինչի մար մաշներ։ Դե պոտի վազ ենք ուրեմն, արա չենք։ Վազի, աղբեր, վազի։ Զոնա ինք ես ամտպնում։ Տան մեջ եմ եկ ոնց որ։ Ոնց որ չէ, դա մարդ կա։ Ապետ տան մեջ կա, ցայ մեզնից ցախի տան մեջ մարդ կա։ Ռեսուրս գցեր։ Կրակում եմ ցախից աչից։ Նորֆ, այդ կոմերից։ Վազնում, մի վազի, դեղին ուր ես վազում տաների վրա։ Ես քարերի հետ վազիչա վեկան ենք աղբեր։ Դոնա չի։ Ես չէ կոնկրետ։ Դուբի քարի հետ է։ Ապա ես անգարի մեջ լիքը մարդ կա։ Հա։ Որոսարը ուրդուց են խփում։ Հետևից։ Որը կրակում է ես իմ ուրդուց։ Կպավ ինձ։ Ուրդուց լիով։ Ապա հետևից կրակում են։ Քո հետևից։ Եվս 310 ես ոչխարությունների հետև ուղեց։ 350 ա մեկը շատ հեռու, զոնայի զոնա չի մտել վեցել։ Էնա տենում եմ։ Էնա։ Օրա պտղ։ Պես ուրդուց։ Ապե կարակում են, ընկեր, կարակում են, չեմ կարա փախնել։ Տենում եմ։ Մի բարդ է փախնել։ Ապե կարակ հիլ տակ ինձի։ Արա կարակում են, ապե գցեցին ինձի, գցեցին, ընկեր, գցել են հետևից խփին գգ։ Արա ընկեր կարակ ասեք որ։ Ապե հետևից են ինձ խփել քարի։ Ե 320 Դինից ես սովոր խփի։ Fuck Արա պատտղ որ ասում ես որ դի ասե ինչի հետևը։ Այս։ Այն արտայնում ես, անգարի մեջ։ Ողդ։ Մեկը երեքի դեմ։ Գիտեց։
Հավա կպնեմ։ Կրոլով հետ տար մի շկոն է։ Արիվ Ելցար Հապ պուլ պուլ կրակի Հակողը տալս էլ ես Պետքու Ես է չէ իտենում, բայց լավ ազիս լինում Ապե, ամե, ես իչ տեպ է ես վազում, չեմ ասկանում, կոնտրլով էի, ծյով էի, այսինքը Կարող է Հնցոր հա Ես մի ձևի ապոշի պես էի վազում առաջ Չէ ես, չեմ Չէ հավաշկա դրել Հի արա Արա հավաշկա դրել Հի Պրոստը Արա ծրետ գա ինչ է Ինչ անհետաքրքիր մարդես լիով Ավա անհետաքրքիր չուն ադրել Չա մետ մոտիկիս ծանոթան անկար ատաղու էլ Լիովը բանա չէ ասվա դու կով եք որ ինքը գա ձեր համար կաք Չէ Չես վես Չես են, չես են, բրտա հավիշկը ձրետ է Ինտերնետ ընգերների մամար ուրիշ են, ենց ուրիշ են, ուրիշ են Չգիտնեմ էլի մոնց բացատ են, որ իմ տոշկա զրեն են դու ջոգ ես Ես ջոգ է Եսքան մոտիկ չենք էլ ունեք այդո ինձ ավենին ենց ռեար գիտեմ Բան, բայց իրենց հետ խսիմ երկու երկ ամիս ենց բան ջոգիր խաղթենինք բան ման Չէ Ուրիշ նենք ապե Բարը Բարլուս Բարը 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 Իշնենք իմպալը Բարը Բարը Միկադո լավ Միկադո Բարգում Բարը գում Գում բարի Հենք կինոն չէ որ նայիր Կոմար ժոպա Չէ Չոմա գարա Եսոր չէ եկը Որ իշկան մարդա իշնում իմ արև լավ չեք Նա ասը նսս Չոգիր ինձի Ելս ես պասի Նա ասը նսս Հետի էտ բանը մոնղոլեր են էր ինչ իր թատարը Չէ թուրկե թուրկե ենը Բան չկա Ամսը կրխան ուզեղ Նա ասը նսս Ես Անանի սիկիմ աղպեր Անանասի սիկիմ ես Հիրանց մոտ պան է Եակշամլար ուղք ուն այդը Ապեք արգթա Դա բիրետ վայշ մոտ ուն այդը նդիկ պարլութնը Եակշամլարը պարլութնը Եակշամլարն է պարգունը Որսարվ սաղ զենքերով են ես բան չեմ գտե Եակշամլար Հոգսով եմ արա Հուկ Հաղ Աղթեր ես մերը, սյա Արա Ինձ կսեց
Ես զենք չեմ գտնում։ Ես էլ չի գտա։ Ես է առանց զենք։ Երկու տունը մանանկալի չկաց։ Ախպեր լավ եմքով, մեկը վատ եմքով է կրակում ա, չի կարում գտնի։ Պարաստո ու թիկս կա դեմ ես կսես։ Կարում վերան մերնեմ, որ չտենը։ Վերին մերի։ Կալու է կեզ լուտ անի մեկը։ Անը ինչ ուներ ու։ Անչուր եմ, ինչ սա լուտ անելու։ Դուրա արա։ Արա լիով կարով եմ ինչ անել։ Զենք չեմ գտնում ես։ Զենք գտնում գամ փրգե։ Դուս ես ամեկին հավքում ես։ Թազա սոսը տեսել եք։ Պապորի վրա։ Լեննական է նա։ Այն որ աթորը դրած խոսում, հա։ Ահա դի կիրով է։ Արա կարակում են աղբեր։ Պրդնատորի սախ մի իրեք հատ տունը մնա։ Ամեն ծախից է։ Ես այն բանը ուլիցի մեջ անաստած էր, ավտոներով գեշտեն կենտրոնը փողոց։ Զդորը իրան տեսա սիշքում նողնովը։ Absolut. Shideyor sosun e? Ev bilenni. Yo vari thrnenk eli. Բայց որ իմ անի սոսն ի՞նչ կանեի։ Լո վարի մոտոն նստենք թռնենք։ Բարվեի գրա։ Արես կմնենք։ Պաչ X-ի ի՞նչ է սոս ջան։ Հալալ է քեզի ախբերը։ Որ լենական կգա։ Գիտես, սոն կա ամերիկայի շպիոն է։ Սոսը։ Հա, սա։ Հայկ Պարսեյանին ինգլիշ կամ փող կուտան ամերիկական։ Լենք մոտոն ուրա։ Բայց դու սորենք սոսի։ Իսա։ Դա չէ թողմանամի, կունեմ որը, սեր զաշիգենց չի կրպետ, թող կրպետ, էր գարն է ու դա։ Թող կաշխարին, թող աշխարին։ Ու ճա մեր կոտա։ Հալա բա ու թիկսը մետ, լավ է։ Ավե թրի արա։ Լավ ենչ ու թիկսը։ Իմ աշխարի է, որում աշխարով է։ Օօ, լով, օրո, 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 դամայ։ Ուֆ լովա։ Ինչ էր արդյոք։ Չով, չով։ Մոտոյով քվրա փորած։ Հսկեցի մոտոյի փորած։ Բայքերով անցա։ Որը սա է, ես այսօր ավտոյով գիտեք ինչ եմ ելել։ Իսկական կյանքում։ Բայց դիզդե ցոն դա է դիզում, հա։ Հա։ Բաբիս ավտոն վեր, դրի թարից է, ճոգես դրա։ Բայց ավտոն կողից կողի։ Ոստեղ մամ նեղ խողը։ Նա ինչ եմ անում ապեր։ Նոյի մեջ ես ավտոն փարծանել, ես ուղիղ կեշտած չէ փարծանես թարսենց վեշ այդ բանի երկակի մոտ։ Փարզուի կողքը ուղիղ սկայնից գներում է մեր 40 սանտիմետր։ Դեռ օրը սարած ես ավտոն փարծը ու դից չկայնա։ Դի բերանը կունեմ նա կամերա չաներ նա գարել մեզ։ Ճոգես կդես։ Նայս ապեր։ Ու էլի լով կարով խաղամ։ Չես տալի։ Արդեն վեն մալիշնա դրայվը վիճակն է։ Ես արա ավելի շատ կարգնեմ, քան դու ուտիքս։ Այդ բարս չի։ Ես նա։ Իմ աշխարհն է։ Հո, աշխարհը։ Ես այդ մալիշնա դրայվը չեմ նայում, ասեմ նա։ Զա տարի սպասի վեր։ Լավ, բան խաղա, բայց ինձ կարգնեմ կտաս ինձ հետ։ Ինչ ես ասում։ Դու ես տալիս կար։ Է, ախպեր, ասում եմ ինչ ես ասում։ Տիկո, անոթից խաղա, բայց ես կարգնեմ հետո։ Գիտես ինչի՞ մտա։ Հա, օքեյ։ ՍՀՄ-ը եկալու։ Ինչ։ Սյանլյու։ Լավ, ես կարող եմ տանակ դիտան, ոչինչ չի դա։ Էմինը բայոնետ, այն ֆիալետովի դոպլերն որ կա, դի քանից է։ Հետո ո՞վ ասալի։ Դա վեր կուտա։ Ռուստաղա։ Տիկոսիպի։ Նա ունի ի՞նչ։ Օսկար անկետ ռուստով է ծանոթանանք։ Այդ չանկա շատ։ Ultrafioleta չէ։ Էմինը բայոնը Doppler fioleta-ին, կաբուդը չէ։ Օրո, ֆազա 3 կամ ֆազա 4։ Ֆազա 4։ Լյով, լյով, լյով։ Արի, արի 8X-ը թեթ տամ։ Էդ ի՞նչ բախտ ունես դու։ Դադիկի մեն գերսը 45 տարեկան տղա։ Հա։ Crossfire խաղա ճոգես կը։ Հա։ Սերեդը մեծ մտնի փաս, բզակը միլիցա։ Տաշիլ է ծենանտ է, 4 Տաշիլ է ծենանտ է, 2 տաղա ունե, իմ թարի։ Չում փոքր է, լի մեր 2 տաղա։ Վեստամ խայդով մարդ է, լի ավունը Սանյա, Ալեկսանդր Զինյենկո։ Նիկը մեր պսիխ է, գյոտը լրիվ խելար է։ Բայց խայդով մարդ է։
Ավ մենք ծավը 10000 ռուբլին ինչ է քրի տոնատ կենեմ կան ջիգա 10000 ռուբլին ինչ է Այլ Սիխին գերոցնոս եկա Ռուսաստան մամատ կքունը Դա դիմալ Արենբուրգից է Էլի լաթային իրան գեններ ճոգես կը Բախի տենց է սիր Ներվես վարա ներվես անեք ծածո Կոխեմ փողը կանո Տափորը Վապորին կոխեմ փորը Սակ մայ վեյպեր սուկա Դե դրուսները լրիվ տալբայով են ապնոնցից Չյալ մարդ չկա ես աշխարի տանը Այդ կիսաղն է գիզեն Ովքե Հուսները Կար իրես ծազենը դո Ատաղը կան մեջները հայդով Ոսքի հետ նոշտը բողը չէ Ոսքի ճաղգես կը նոշտը հողը Ոդիք Ատաղը է Բայց ինգը պոզ է ճաղգես կը Ենք իրանը Բան է ճաղգես կը ինգը պոզ միլիցա է Են լավ միլիցա եքից չէ ինգը մուսարը Հոզ է պերնեք է լավտեղ եքին սաղը, Արենբուրգ, դեշ կան հայ է պերնեք ծազողը Արհոր է սարը վրեք այն է, կաղպեր Ուր կայն է կա Այդ չէ լավ մի կայն եք Դա ես ատորի վարա կայն էլ եմ, սա Աղպեր նոր գիտես ով է լավ Եմին Ոյ որ է սարը Աստոց? Անա, աղպեր դուք թիմին եք? Ով այ իրան ես թիմ սպիկը տապ է դավուն էր Ով էր որ մտա ես ասկցա Եմին ով է Չույ Եմին Աղպեր դուք լավ չենք Ապը բայց ինքը ես ռումում չեր Աղպեր վատ ես հեստակ Վատ չես արա եթե ես ռումում չներ մեր մոտ չեր լսվետ user disconnecting Իմ մոտ չի լսվե Լավ Դա, աղջիկ էլ իմը, ուզ բացատրինք Արդրին գիրոշ կուրը Չէ, ստաչի մտեն, արդրին ես, թե հելելա վերև Աստատ Ստեղ մա արդչի, աղջիկ չի մտեն Արդրին ես, թե հելելա Հայելա, ձմեր պապիկ, ոզ լևտ, ոզ մուվտ, այդ ձմեր պապիկ ինքն է Աղբել լավելի Ինքս դե չի եղ է Ինքս դե էլ էլ աղրը լավ չիք ապես դե է էլ ես դե էլ Հա ապե Հա չի խոսաց է Չի խոսաց է, չի խոսաց է, չի խոսում ինքը Հանա սունեք ասում արդուրն ես դե հել էլ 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 Սոպծ էն անեք խայդարը գեղանք բոլ Կան տարգան է որ դաստուրս Հավ ճան ձեն հանեք արի կարըտամ մինիմ եկալ եմ Հանա դուք ես պխտոր ինքը կա ես է խավ Աղպեր նով է Ես իմ անա Արդուր ինգերը Արդուր? Հա, տետե Ով տետեի քուրներ Տետեի ինգերոշ քուրը Ինգեր նով է կոնտր խա էլի Բրոզի Եվ կայնի պատրուն եմ տալի, վեկալ պատրուն Այդ աղպերը կայն տարգան է, 10-ը տարգան է աղպերն է 6 16 16 թե բանակ չի Բանակ արա, արա հա ճիշտ է բանակ ա, բանակ արա ճիշտ է, այդի ավիրոքսի Ավա բանակ արա Այդ արդուր է Եմի աղպերը Եմի աղպերը բանը չի, ավիրոքսը Չէ ապե, ավիրոքսի ինգերն է այդ Սա մեր պաբիկներ է դաղջուկը Հա Մեր արգանը Եդոքը ուտալիոն Չի մտը ստե Ապչծա մեր պաբիկ վիշել պերեմիշոն նականալ կաս պանդասկուատ լոբի Ոզվրծել եմ գոտ տետե Բայց խիմ էր որ բան բերեց Դո մեր գոտ տետե ստեի էր այի աղբերես Բան չի բերե Արվե տուղթը գյադե գոտ տետեն ստեի էր հելա Արա լավ կարող արդուրը ստեի էր լիվարեց ու եմ իին մու վարեց Հանա Դե չի էր Սեք մեզ հետի լսել Սասիար ես կավող դուշադիր լսում էր ինչ էր պատում դենտ է Դա ինչ տեղերներ բո զանը Հայդար ագեղան
Ձոլակ թող ինքը շնորհք ունենալ երներ։ Հավտը բո։ Դենտը լավ չէ։ Դենտը լավ չէ։ Դել հանգստացի։ Հանգստան այնա։ Հանգստացի։ Բայ հորը սարվ, ապե կցեց մոտս խաղը դզեց։ Արա ստրիմում։ Ասում ես կարը կրակումա վրետեք տուղթը։ Ա, չեմ ավատում, որ կարը կրակումա, բայց ապե ինչ-որ բետ մոդուլ ինվոյա բերա, ապե եսօր բանել եմ տես է տենց։ Այդ ինչ է։ Կզանի վար, տանյան է անի վար, ինչ էդ նշանվ, բա։ Լով, այդ ինչ է բետ մոդուլ ինվոն։ Նշանվել, սարվում, ում ուզեցի սաղ նշանվան, մաման քունը։ Սիրջային գուզեի քոջա այն տանել առավ քոզը։ Արա լավ է։ Մաման ինքը մար, սիրջային ուզեմ բդի։ Դենեցի քիչ կասի։ Ուզը չի՞ն։ Ուզը։ Մերից կան, ուզը, նա չաստերի քոչային տան արա։ Հեծա բաժանում եմ բայց աշկիս։ Ինչ կա վառած այդ քոչային կա։ Կոնցերտը բաժանում են, հրաշանս դնես։ Բաժակը ուտած, նորս մերան։ Հա խոնշանված բաժնած չեն կարնի կունեն որ։ Ես տան կպտունենք մի փորմ կունենք կուկա։ Ա քոչային տան դիմս պիտի մեջ է։ Կուկան կունեն գորտը։ Ռամատի ուր մտնեմ արա ասում եմ աշխատ կա է տը։ Ա հետ մտի հա։ Գիտեմ պրոստը դասը չկա է որ գրած էր։ Լավ չես արա։ Դե դա պեպե կան դուտս կնա վիկա չեմ ուզում ամեջում պարկեմ քնեմ։ Սով է սորը դու։ Նրես։ Հա բրկել է։ Սա մեկ հոգիա մնացարակել կրեն։ Մտամ։ Միզյան։ Ենտե դու քանի տարեկան էիր։ 19 19 Քարն էր տարիքս։ Այն մոմենտն է տիկո իմ անունն էլ ադավը։ Տապի մոտս դես ինչ ես 18 տարեկան եմ բայց աղ ընկերներս 24 25 21 22 մեթայի դաշում չկան։ Լավ էլ։ Լավ արա։ Չի դեմ չէ։ Դասը ընդ չի դասը ապգրես ինչ քյանքը։ Ինչ։ Քենց մեծերի ընկերությունները, սա քենց խելացի մարդկանց հետ դու ես ճոգես։ Ո՞ր խելացորից։ Ո՞ր ոսկես 24 տարեկան ընկեր ունեմ ես։ Երատաղեն ինձից 2 տարի մեծ։ Ո՞ս։ Մեր գասպոն է։ Դեթաշ չճաղացեցի։ Ոսկի յանցը դա ավելի քտազը շփտերա քան քո թայդաշներից։ Իրանց էդ ավելի կտազը հանակրեն էլ ամեն ինչ են էլ կամ պանքի հանաս խոսկի իրանց էդ պետով ամնաստի շապտի։ Լով։ Նեք իչ մահատկանց էդ եմ շապտը խոսկի։ Լով։ Հա հորսար։ Ապե ուր ես։ Հանիք ես կտնա վեսբուքը։ Գրել ես դենտե, հա։ Օ։ Գրել եմ բարույր ինձ համբույր։ Չէ։ Որտե՞ղ։ Facebook-ով։ Հա, բարույր ինձ։ Instagram-ով կդի։ Instagram-ով կթել եմ։ Բայց Facebook-ով մի կդի, Facebook-ը ես չեմ սիրել։ Կան հələ գրում եմ տես հետի դու ես։ Ես է գրելու եմ։ Ավայ։ Իմ մասի հալ բարույրի գրիվ, դոտուզը ճամ։ Դի կո լե գրիվ, դի կո ում ես գրում գրի նվիրի ինձ մի համբույր։ Zotzon e. Oh, olyov, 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 olyov. Airdrop. Ara herro. Ara, ha bakhyasas kete. Duvar mı ayrıca? Tiko. Gırır. Gani. Gırır, gırır. Gırır, gırır. Ne masu var ne masu ve? Չէ, չէ, զի հակառակում եմ լրիվ։ Արելով կարանք է, այս ցարով հելնենք ինչ-որ մի հատ մաշնով։ Իմաստը վերման ամենօրյա մանը։ Արա արի լո բագի կա, բագի կա արի։ Որի քափով ելենք։ Գիտեմ որ կարա, ի՞նչ ես անում airdrop-ը։ Airdrop-ի մը կողը ելնենք հավքինգ սաղին։ Ուժը մայլեն կոնդը։ Կոնդը։ Հա։ Փոքշեմ լա, փոքշեմ։ Արի, արի ես։
կարա։ Չեմ գալի գնից։ Լավ, նստի արագ։ Մալեկից ո՞րն են ամենը ուժը սպայքեն։ Գռերը, գռերը։ Մասի դա։ Իհարկե գռերը, արա լավ չեք։ Լավ չէ զարա։ Արա չէ, ոչինչ մասի դա դու զաս, մասի ցիխոսի առաջին երկրորդ ինչքան իրեր հակացել են։ Հա։ Որ ուրիշ տես մարդը գալի, ինձ մասին է երկրորդին է հոտ։ Դու դիքել։ Ինդ մասի կապը։ Հա։ Ամեն ուժը մալեն կոնդն է։ Կոնդը դեմ տաբիջան։ Ես մասում երկու հատ եմ գիտը։ Օֆ։ Որսը։ Ա, Թորոսը մասի վերջ։ Ձեննականը գրեց ինչ է։ Ինչ է։ Լավ, իհարկե դեն։ Արա ուտից։ Ձեննականը մասի է, կա։ Չէ։ Ձեննականը ամենուր մայրն սլաբոտկենը։ Սլաբոտկա։ Չէ, բայց մանկությանս ընկերներ, սա սլաբոտկա։ Եով ջան, կարող ես հիլանես։ Ձեն, բարտան։ Մաշտը գնել եսի մուտք։ Բարտան, ուղղակի։ Ինչ ասի եթե սարի։ Ես ասի գամա։ Ինչ խոսքասյան։ Պարտան Ղուգասյան դեր պուտոտ մեր նագանցի։ Հավան շենցի։ Այդ գրյանց մայրանը։ Ոսկի այդ մարդը իրանց մայրածում պիզդես դեր գրան։ Ինքնա կաղակապ է դեր, որ գրավ են կամ պարախոտ պուտոտ մեր նագանցում տրատ։ Հողուրդ պսին կրակում։ Մի դու ուզում ես Պարտան Ղուգասյան դարնայս։ Եո, ապե ինձի կարաս հիլ տաս, հիլ կարաս տաս։ Ա, ու քցի մեր բնական ընկեր մնկեր ունիք շագուար շագուար կիրովական կիրովական ա կիրովական արա մի խառնի կիրովական ինչ լաբարիո ես կիրովական ցամ չեմ սիրել շատ դինջան շագուար չի դասի բերանը բացում են չի փակ ո դինջան ա դեսնամ դինջան որտեղ դու ցա Ապա էլի լո եմ լով հիլ ունես, մեկը լո է աղբեր բեսամ։ Ուրդ է։ Անվեջ։ Իմ աշխարի։ Ա, կապավ աղբեր։ Վիսել եմ գոլվ ու իսպորձ է այսկայս այդ ռաստայանյայից։ Իզի։ Կամ հանեմ։ Մուզում ես կարս կարես մենակովտ։ Այն երկու լասել է կորկեն է։ Բարդ, վլայինք հայ։ You Որը մեկը կռիշի վրա է իմ արիվ։ Էդի լավ երկա։ Նավիջինը լսա, բայց հինը մի լսա։ Ավիջի լսած կլինի մի տավիջինը։ Կռիշի վրա է իմ արիվ։ Գային վսկա։ Ապա դե տենում։ Ապա այն ցերկվի կռիշի վրա։ Ցերկվի չգինեմ։ Ոնց չէ հավաս ունի քդ բուբ խաղակա։ Բայ խաղա։ Ստե։ Ապա իզնից սաուտ սևեր, իզնից սևեր։ Նե, նոր։ Չեմ հասցնի հանեմ քեզ փակ, չէ՞։ Չէ, ախպեր, փակեմ, բայց չես հասցնի։ Իլ ունես, բայց Ձեր քրիպիշենը ես միլիցիանցի չկան փող բդիտար։ Լավ տղա։ Դե, ես բանը, միլիցիայի ձեռը չեն ընկնում, ես փախնում եմ։ Ինչի՞ չես գնա փախնում։ Սուտ ասում, 12 տարեկան տղեմ միլիցի իրեն։ Դրեվջուն ես խոսքը։ Որ անգլում ես ոչ մի մնա, կամ հաշվառում են, կամ ծառոթ ես խառնում։ Լս բան չկա, նա խոսքի Ես պիշտե մորտելոցի Մորտոցի? Հա։ Գալիցս է կախված։ Ես նենական մեր խանութի դուրը 4 հոգի մարդ տանգինք։ Հա։ Օբշիտ ավինք 300 դոլար։